Ճիշտ գործես։ Ինքը շասնակ ինչ են կարել անցյալ անգամ։ Փոխարտի կոմինի բաճկրա դեր դիտել արել մեկել բեք փոփոգեշն։ Ինքը բեք փոփոգեշն։ Այդ ինչի համար ենք նայում վաշեց փոխարտի գրադիենտ դիսենտ պոնտենս պոներ ենք նայում ոչ որտեղից էլ ինչ որ հարց առաջանում։ Կարա այդ մեջ հանուրը շատ դանդաղ աշխատել։ Ստացեմները, որ միաժամանակ աշխատացնենք սաղի համար, դրա համար ոնց որ այդ գործողությունների քանակը քչացնելու համար, ասենք եկեք հատ-հատ անենք, հետո էլ որ այդ հատ-հատ անելը կարար ինչ-որ խնդիրներ առաջացնել, օրինակ outlier-ները կարային խանգարային ու մեր ուզածը ստանայինք, ասենք եկեք ինչ-որ batch size-ով, batch size բեկանենք, այդ batch-ով անենք ամեն քայլը։ Լավ, լավ, իսկ ինչ-որ հարցեր էի, չէ, ոնց որ ձեզ տվել անցյալ անգամ այդ հարցերին պատասխանել եք։ Ուրեմն առաջի հարցը, որն էր, ինչ-որ back propagation-ի հետ էր, հա, կապված, ասենք, եթե բաներով, հարցը սենց մի բան էր, հա, եթե ասենք, մենք ինչ քննարկեցինք, երբ որ քննարկեցինք, երբ որ x-ը մտնում ասենց neuron, հա, ինչ-որ սենց, այս դեպքում ոնց պետք ա լինի այդ բանը, հա, back propagation-ը, բայց եթե x-ը սենց մտնում ա layer-ն էլ ինչ-որ, ես դեպքում ինքը ոնց պետք է աշխատի էլի։ Դե դի դուսագալի մատրիցային ածնցյալ, կամ եթե ավելի հեշտ, մենք ամեն մի հատ նեյրոնի առանձին վեյթով իրան ածանցում ենք, իր գրադիենտը գրում ենք, ու հետո մյուս վեյթով է ածանցում, դրա գրադիենտը տակը գրում, ուտենց գրադիենտներով մի հատ բան ենք ստանում, սյուն ենք ստանում, ու ոնց որ վեյթերի այդ սյունից հանում ենք այդ գրադիենտների սյունը։ Ժորտ բուտքեմփի ժորտից ինչ որ մարդ կա, որ ածանցել ըստ մատրիցի կամ մատրիցի ածանցել ըստ մատրիցի ինչ որ տես բաների ճանոթ է։ Լավ, ուրեմն ասենք մի երկու բառով ենք խոսանք, հա, եթե ասենք f-ը r-ն-ի ծեր ա, հա, տանում, ապա f-ի ածանցել ասելով այդ գրադիենտն, հա, հասկանում։ Ու գրադիենտը, այսինքն ինչ ալնում է, լինում է ոնց որ f-ի ասանցելը ըստ իր արգումենտի, ըստ իր x-ի, այսինքն այս ֆունկցիան իրական թիվը, հա, ասենք այդ իրական թիվը որ ստացվելա, օրինակ ոնց կարող լինի այս ֆունկցիան, ֆունկցիան կարող լինի հետեւյալը, հա, f-ին տանք x-ը, ու ինքը մեզ վերադարձնի x-ի առաջի կոորդինատը, օրինակ, հա, x1-ը, որտեղ x-ը x1-ից x-ն է։ Ահա, չեք տեսնում, ինչ եմ գրում, ճորս պատեն հանեք։ Հիմա տեսնում եք սքրինը։ Հա, արդյոք։ Նա, դերժամա հոսում եմ։ Լավ, ինչ ասենք, ասի որ ինքս layer-ների մեջ չեմ մտնում։ Մտնում եմ դրա հարցը ենք ուզում հասկանանք, հա։ Հիմա եթե f-ը r-ն-ի ծեր ա տանում, այն մոտ ինչ, ասենք, sense ֆունկցիա կարող լինի f-ին տանք x վեկտորը ու վերադարձնի օրինակ առաջի էլեմենտը, կամ վերադարձնի սաղ էլեմենտների գումարը, հա։ Այսինքն ինչ-որ ֆունկցիա էր, հա, կարող լինի։ Հիմա sense ֆունկցիա ցնցել ասելով մենք հասկանում ենք գրադիենտը։ Այսինքն ֆունկցիայի, ասենք, ինչ ենք անում, այս իրական թիվը, հա, այս իրական արժեք ֆունկցիան, ապոնցում ենք ըստ վեկտորի, x-ը դա վեկտորն է, ու եթե ասելով հասկանում ենք այս վեկտորը, հա, ասոտ df dx մեկ, ու եվ այլան df dx է, հիմա կարա սենս լինի, հա, կարա, ասենք, f-ը r n անգամ m-ից, հա, տանի դեպի r, օրինակ, այսքան ինքը r n անգամ m-ը բոլոր n անգամ m չափի մատրիցների տարածությունն է, հա, այսինքն ինքը այդ n անգամ m-ից որ տանի r, ասենք մի հատ ֆունկցիա օրինակ կասեք, քլեսը դետերմինանտ, դետերմինանտ, ասենք օրինակ դետերմինանտը, հա, այսինքն f իրանանում է a մատրիցս, հա, վերադարձում է դետերմինանտը, ասենք սա իրական թիվը, հա, ես անել այդ մատրիցն, նաեւ հա ցառոչանում, ասենք ոնց ոնց կգրենք սրա ածանցելը ըստ մատրիցի, այսինքն իրական թվի ածանցելը ըստ մատրիցի, դա ինչ որ ձև սահմանվում է, հա, մենք ուղղակի 1991-ի հետ խոսացել ենք մատրիցի առարկայի շուրջ այդ թեմա, այդ թեմայով, ես նյութ կուղարկեմ, որտեղ կկարդաք, հա, այդ մատրիցային ֆունկցիաները ոնց է լինում, հա, այսինքն այստեղ նաև կարող լինի f-r n-ից կարտանի r-ը, հա, ուղղակի, ու այդ դեպքում ոնց որ վեկտորի ածանցելը, վեկտորը պետք է ածանցենք ըստ մատրիցի, ես մենք նյութ կուղարկեմ, որտեղ կարդաք, հա, այս ասոցիալները ոնց է սահմանվում, շատ պետք չի խոնալ, ուղղակի պետք է գաղափար ունենալ, էլի, հիմա նայեք, օրինակ եթե այստեղ դնում եմ, ասենք, այստեղ գալիս է լոս եմ դնում, հա, ես ասենք այստեղ լոս եմ դնում, ու ասենք ուզում եմ այս բանը, հա,
այ սրա ասենք այս մի հատիկ այս նեյրոնի առաջի վեյթը ապդեյթ անեմ, ասենք կարաս եմ բեկ պրոպոգեշնով, ստեղ սրա այս մի հատիկ վեյթը գտնում ապդեյթ եմ անում, հետո կարամ մյուս վեյթը գտնեմ ապդեյթ անեմ, ու տենց եվ այլն, հա, բայց կարամ նաև այս ամենչը զուգահեռ անեմ, այսինքն ոչ թե այս նեյրոնի բաները, այս նեյրոնը, այս նեյրոնի ընտրենք բանը, հա, W1, W2, մինչև W կանա, հա, մեկի մոտ B ունի, այս առաջին նեյրոնը, ոչ թե ես վերցնեմ, ես ցանկ հատիկ update անեմ, այլ update անեմ այդ ամբողջ ասենք սյունը, հա, ասենք W1, W կան միանգամից սա update անեմ, սա update անելու համար ինչ է պետք, պետքա ոնց որ L-ի ասանցելը ըստ այս վեկտորի, կամ ավելին, եթե ես ուզեմ ոչ թե այս նեյրոնը update անեմ, այլ ուզեմ այս սաղ նեյրոնների արժեքները միանգամից update անեմ, սաղ նեյրոնների weight-երը միանգամից, հա, update անեմ, իսկ այս սաղ նեյրոնների weight-երը իրենց ինչա ներկայացնում, այս մի հատ layer-ի անցում իրենց ինչա ներկայացնում, Մատրիցային բազմապատկում, չէ՞, ասենք x-ը մտնում է ստեղ, x-ը w-ից plus b-ը կատարվում, հա, թե w-ն ու b-ն մատրիցա։ Ու ասեմ, ես էս l-ը պետք է ասոցացեմ, հա, էս l-ի արժեքը պետք է ասոցացեմ ըստ էս w-ի։ Իսկ դեռ հարց է, ասենք եթե ես կարողանամ տենց ասոցացիալ սահմանեմ, հա, l-ի ասոցացիալը ըստ ամբողջ ըստ բանի, մատրիցի, ապա գործ միանգամից կարամ էս ամբողջ մատրիցը, հա, էս update-ան։ Ու բաների դեպքում էս մի քանի չափանի ֆունկցիաների համազրույթի դեպքում էլի գործում է chain rule-ի կանոնը։ Հա, այսինքն եթե ես ինչ-որ sense ֆունկցիաներ ունեմ, ասենք f ու g-ի ինչ-որ sense f g-x ունեմ, հա, ինչ-որ sense։ Եթե f g-x ուզում եմ ասանցեմ, ասանցեմ, ստեղ էլի գալիս է f-ի ասանցելը ըստ իր input-ի, եթե ստացվում է ինչ-որ matrix, հա, եթե այդ matrix-ը անգամ g-ի ասանցելը ըստ իր s input-ի, հա։ Գործում է գալիս է մատրիցային բազմապատկում։ Այսինքն f'x է լինում, ու անգամ g'x է լինում։ Այսինքն ես ասում եմ մատրիցային բազմապատկում, հա, այս երկուսը մատրիցներ լինելու։ Այսինքն այդ TensorFlow-ը Python-ում եւ Python-ում սա sense-ը իմպլեմենտարած, հա, ըստ մատրիցի ասոցիալների է իմպլեմենտար արած, որպեսզի ամեն ինչ շատ արագ աշխատի, էլի։ Այսինքն դուք դեռ չգնաք, ասենք նստեք, չգնանք հատիկ-հատիկ այդ weight-երը սկսի update անել, հա, այս նյութի սաղ weight-երը, հետո այս նյութի սաղ weight-երը ենց հատ ասենք է զուգահեռ չանի, ահագի ժամանակ կգնա էլի։ Այսինքն ինքը գալիս է, ասենք եթե x-ը գալիս է ստեղ, հա, ասենք ինչ որ։ Ինքը գալիս է ոնց է back propagation-ը, կամ կուզում այս layer-ն update անում, հետո գալիս է այս layer-ն update անում, ասենք ընդ հերթով գալիս է ու այս layer-ը weight-երն update անում։ Բայց այս մի հատիկ layer-ը weight-երը որ update անում, դա ինքը անում է այս մատրիցային ասոցիաների օգնությամբ։ Որպեսզի գործողությունները արագ լինի։ Ես մյուս կուղակեմ դուք կարթակ, հա, սրա մասը ըստ մատրիցի ասոցիալ եւ այլն եւ այլն։ Այսինքն զուտ այն ինչը որ մենք արեցինք, հա, ինչ որ օրինակի դեպքում նայեցինք, թե ոնց է back propagation-ը կատարվում, դա նույն բանն է լինելու layer-ների դեպքում, ուղղակի այն բազմապատկանների տեղը լինելու է մատրիցային բազմապատկում։ Հարց կա այս կտորի ճորթ։ Երկրորդը որն էր, երկրորդը ինչ ենք ուզել։ Որ կետեր, պետք է ասենք քառակուսի չէ՞։ Հա, կետը ուղղանկյուն մեջա թե՞ չէ։ Հա, դրանք կբարձրացնենք ճորթ։ Ձեր ով արել էլի ուզում ու ձեր բարձրացնելու ձև կա ով է կարացել ինչ որ պատասխան տա եթե մարկա չի կարում ձեր բարձրացնել ժորս թող խասի էլի լավ արեն կասես դե ես մտածել եմ որ 4-ը input նեյրոնա պետք գալու 2-ը output այդքանը պետք է հերիքացնի իրան 4-ը input հա ճիշտ հասկացա input-ը 2-ս է չէ լինելու եթե հա 2 կոորդինատ դրանից հետո 2-ը կոորդինատ եմ տալու ահա Այսինքն ինքնին է։ Հետո 4 հատ նեյրոն դրանից դուրս եկող։ Ու դրանց էլ 2 հատ output։ Չէ, 2 հատ output։ Հիմա կասես խի ոնց էլ է։ Դա էս էս տրամբանությամբ եմ գնացել, ոնց ենք հասկանում որ ներսն է, այսինքն բանը աջ ուղից ցախ պետքա կետը լինի, ցախ ուղից էլ աջ պետքա գտնվի կետը։ Ընտենց ամեն բան ամեն ուղի համար էլ ամեն նեյրոնը նախատեսված էլի։ Հա։ Լավ, իսկ ես վերջը, վերջը 2 հատ ինչ են անելու։ Դե վերջը 2 հատն էլ արդեն ընդենց weight-եր ենք տալու, որ այդ 4 հատից ստացվածով գումարից կախված ասենք ներսնա թե չէ։ Բախի 2 հատ ոչ թե մի հատ օրինակ։ Դե 2 հատ հնարավոր output-ը չէ, կամ ներսնա ինքը կամ դուրս։ Դե կարա ասի 1 կամ 0, հա։ Ահա։ Լավ։ Լավ, հիմա մի քիչ մանրամասն ասենք, հա։ Ուրեմն
Ինչա կատարվում ժողովուրդ, նպատակը էս էր հա մեծ բանը, եթե 4 հատ ներառնա, ուրեմն մի հատ, իսկ եթե վերջում 2 հատ, ուրեմն 3 հատով էլ կլինի։ Եթե վերջում 2 հատ, ապա ստեղ 3 հատով է կլինի, խի։ Որը ինքը եթե 3 կողմերից ասի, որ ինչ 3 կողմերի նկատմամբ ասի, որտեղ է գտնվում։ Ուրեմն այդ վերջին կողմը ասի այն չորրորդից, որ կողմը գտնում ու ներսումը կամ դրսումը, իսկ այդ վերջի երկու հատը։ Այս իրեքից հետո մենք ինֆորմացիա ենք ունենում։ Ուրեմն մի հատը հերիքը։ Մի րոպե, մի րոպե, այս իրեքից հետո մենք ինչ ինֆորմացիա ենք ունենում, մենք գտնվում ենք այստեղ, հա, չոր սենս, թե գտնվում ենք այս շերտում, թե սենս գծեմ, թե գտնվում ենք այս շերտում, հա, հիմա ստեղից հետո մի երկու հատով ո՞նց ենք անելու։ Մի այդ երկու նեյրոնը կասի ինչ-որ մի այս գծից, վերջի կողմից, որ կողմա, եթե ձախ կողմա։ Բայց ինքը ունի մենակ այս ինֆորմացիան, էլի, ասենք, մենք ստեղ ենք, մենք վերևն ենք, թե ներս ենք, էլի, ասենք, այս որ շերտում ենք, ինքը այդ ինֆորմացիան ունի։ Այդ ինֆորմացիան օգտագործելով ինքը ո՞նց է ասելու, էլի։ Մենք ունենք ստեղ ենք կամ ունենք ներս ունենք, հա, եթե իրեք հատ նեյրոն ենք դրել։ Դա բնորավոր է sense լինի, բայց եկեք շատ ավելի հեշտ նայենք, էլի, ավելի հեշտ է սա, հա, ուրեմն հատ մենք բացասենք, որ ժողովուրդը հասկանան, էլի։ Ուրեմն ժողովուրդ, մի հատիկ նեյրոն ասած է։ Հա, վերջում մի հատ կամ երկու հատ, այնպես տարբերություն չկա, հա, վերջում մի հատ ունենք թե երկու հատ, բայց մի հատով է կլինի։ Հիմա եկեք մոտ հասկանանք, հա, մի հատիկ նեյրոն ասած իրենց ինչ է ներկայացնում, հա, որ ասում ենք մի հատիկ նեյրոն ունենք։ Այս մի հատիկ նեյրոնը, ասենք, մեր որ խոսում ենք կլասիֆիկացիայի մասին, հա, այս մի հատիկ նեյրոնը ասում էր մնաց գիծեր ասում, հա, ու ասում էր, գծից, ասենք, կարանք ասենք, այս գծից վերև, այս գծից ներքև, հա։ Այսինքն մի հատիկ նեյրոն ասվածը պատասխանատու է մի հատիկ գծի համար, թե ասենք, կետը գտնում է գծից ներքև, կարանք մենք ասենք, որ կետը այս գծից վերևա, թե ներքև է, հա։ Այսինքն, եթե այստեղ x եմ տալի, հա, ինքին ցետա տալի է wx + b-ն, մենք wx + b-ն եթե 0-ից մեծ է, հա, ապա ասենք, ստեղ եմ գտնվում, հա, այս վերևն եմ գտնվում, եթե 0-ից փոքր է, այս ներքևն եմ գտնվում։ Հիմա ուղղանկյուն ասվածը ի՞նչ արա այս ներկայացնում։ Բաբշե, որ ուղղանկյունը ո՞նց են սահմանում, էլի։ Ուղղանկյուն ասվածը կոորդինատային համակարգի վրա, եթե նա ասենք, ջնջեմ, կոորդինատական համակարգի վրա, եթե ինքը ի՞նչն է, ասենք, ինքը ասում է այս գծից, հա, ես գտնում եմ դեպի աջ, այս գծից գտնում եմ դեպի ներքև, այս գծից ձախ, այս ներքևի գծից վերև, հա, ասենք 4 հատ գծից, 4 հատ գծից գծի մասին ինֆորմացիա է տալիս, այս x-ի մասին, այսինքն ստեղ ինչ կարանք անենք, հա, այս x-ը որ մտնի մի հատիկ նեյրոնը, թող եթե պատասխանատու լինի, ասենք սրա համար, հա, այս գծի համար, այս մի նեյրոնը պատասխանատու լինի այս գծի համար, այս սրա համար, հա, այս վերջինը էլ այս մեկի համար, դե սենց եղան անաները պատասխանատու, այդ դեպքում ասենք, եթե ես լեյերի վրա դնեմ սիգմոիդ, հա, չգիտեմ, ինչ պետք է ասի, էլի, այսինքն նա ժողովուրդ կասեք ինչ պետք է ասի, այս ինչ թիվ, ասենք որ տվել 0-ից 1 թիվ է, ինչ պետք է նշանակի։ Եթե 4-ն էլ ճիշտ լինի, ուրեմն ներսում է, եթե որ 1-ը սխալվի, ուրեմն դրսում։ Այսինքն եթե սպեցը վերցում ես սիգմոիդը wx + b-ն, հա, եթե ես ի՞նչ գիտեմ, ասենք 0-ի հետ եմ համատում, եթե այսինքն եթե ես 1-ին մոտիկ է, հա, եթե 0-ից մեծ ստացվեց, ապա նշանակում է wx + b-ն 0-ից մեծ է, հա, սրանք էլ համարժեք են։ Wx + b-ից մեծ է, այսինքն այդ մի կողմը եղավ, հա, այսինքն թե բոլոր, այսինքն եթե այս սիգմոիդ դնելով, հա, մենք կարանք ապահովենք այդ 0-1 հասկացողությունը, էլի, որտեղից եթե ասենք 0, հա, ուրեմն այս մի կողմն է, եթե ասենք 1, ապա այն մի կողմն է եւ այլն, էլի։ Որտեղ մնում է այդ 4 հատ ինֆորմացիան, հա, այդ 4 հատ ինֆորմացիան վերցնենք այնպես օգտագործել, որպեսզի տեղից ասենք, հա, այս ներսենք թե դուրսենք, հա, թե հաստատ կարա գրեք թե այդ մի նեյրոնը թե 4 հատ ինֆորմացիան ո՞նց օգտագործենք։ Այսքան դուք ստեղ, ոնց որ իդեալական նեյրոնային ցանցն եք, հա, տալի, ասում եք, ես վերցնում եմ այս առաջի S-ը, այս առաջի նեյրոնի W-ն ու B-ն, դնում եմ այս գծի W-ն ու B-ն։ Դու ասում ես, այս երկրորդ է, այսքան W-B-ն իդեական թվեր են, հա։ Դու ասում ես, այս նեյրոնի W-ն ու B-ն, վերցնում դնում եմ այս սրա W-ն ու B-ն։ Սրանը S, սրանը L-ը եք դնում։
Դա որ դրանք դնում եք, հետո արդեն հարցը գալիս է այն, թե 400 output-ը ո՞նց օգտագործեք, որ այս մի հատիկը ստանաք, հա, այսինքն այդ հա կամ չն ո՞նց օգտագործեք, սեղմած ֆունկցիա գրում, հա, որ այդ ֆունկցիան ասենք եկալ է 4 հատ բանը, այս 4 հատ ինֆորմացիան, ու իրա վրա ասենք ասի, այս բանը, ծուր ներսումա, թե ներսում չի էլի, դա արդեն կարա գրեք, հա, կարա բաժին նեյրոն չգրեք, նա ծրավ ուղղակի ինչ-որ ֆունկցիա դնեք ու սյո։ Այսինքն, այստեղ հիմնական կետը ո՞րն է, հիմնական կետը հետևյալն է, գաղափարը հետևյալն է, որ դուք մի հատիկ իրական թիվը, մի հատիկ այդ հարցան կետը, որպեսզի ասեք, որ ինքը ուղղանկյան ներսում է, դա համարժեք է, որ ասեք, ինքը 4 հատ ուղից աջ է գտնվում, թե ձախ։ 4 հատի համար ասեք, սա խնդիր է լուծված։ Իսկ մենք ո՞նց ենք կառավարելու, որ հենց այդ ուղիղները լինեն, ո՞նց որ ամենները։ Մենք չենք կառավարելու, մենք ուղղակի ասում ենք, տեսնենք, որ այդ իդեալական լուծումը կա, հա, ասենք որ ձեր լոսը կարող լինի ուղղակի 0։ Հա, լոսը լինի 0, ոնց որ դատիվ լավը լինի։ Տեսնենք, որ այդ իդեալական լուծումը կա, ու ասում որ հարցը ցենց ադրված, էլ ինչ նեյոնային ցած կօգտագործեք, էլի որ ինքը դրած լինի։ Որ ինքը այդ խնդրի լուծումը, դա բայց խնդրի լուծելը ոնց որ բարձր նեյոնային ցածով շատ ավելի հասարակ կարելի լուծել, հա, այս խնդիրը ուժ մատ if else գրելով։ Բայց հարցը էս է, էլի կոնկրետ ինչ նեյոնային ցածի մոդել կօգտագործեք, որովհետեւ ես մոդելավորեք, ասենք չգիտեմ, որ trend-ն եք անեք, լինի, էլի։ Հիմա դուք եթե վերցնեք chop կարակ փորձեք, հա, փորձեք գրեք այդ կոդը, որ 400 ցենս նեյրոն վերցնեք, ու բանը random initialize անեք, կվերջում գալու հենց հրավարը կանոն։ Այսինքն ինքը որ gradient descent անեք հրավարը, վերջում հենց գալու հրավարը կանոն, էլի։ Ես մոդելը, այսինքն ես նոր էստեղ վերցնեմ, ասենք երկու հատ նեյրոն, հա, ես չեմ կարա next w բեր վերցնեմ 0, որպեսզի loss-ը լինի 0։ Չկան այսինքն որ երկու նեյրոնը նույն գծի համար որ պատասխանատու լինեն։ Gradient descent-ը տենց ված ստացվի։ Տեսականորեն հա կարող է ինչ-որ մի բան տենց ված ստացվի, բայց որ տենց ինքը շատ հասարակ բան է այդտեղ կոնկրետ, էլի։ Շատ հասարակ բան է, ված չի ստացվի, էլի։ Կարակ փորձեք, հաստատ ված չի ստացվի, էլի, ուղղակի ինչ-որ random initialization-ը դեք որ սկսի տրեյնել նա։ Ինքը դերով գրելու բան է, էլ մի քանի տող։ Տեսականորեն կարա, հա, ասենք չգիտեմ, շատ ված տեղից սկսի, շատ ված գնա եւ այլն, եւ այլն, բայց չտենց չի լինի, էլի որ գրեք։ Ձեր շատ հասարակ բան է, իսկ ինքը հա փորձելու ամենահասարակ ինչ-որ մի բան ասավարի, որ լոսը 0-ը ասենք, սրանից հասարակ բան չկա, էլի ուղղակի։ Հարցեր կան ժողովրդ տեյթ։ Ես մի հատ հարցնեմ։ Այսինքն, մինչև այս մասը ինչքան բացատրեցիք, ես տենց հասել էի, ուղղակի իմ համար հարցերն էր, թե բանը, լոսը ինչ պետք է սահմանվի։ Լավ, լոսը ինչ պետք է սահմանվի, ժողովրդ, ով ով կասի, ով կօգնի։ Լոգիստիկով ինստուգումա պետք է անեմ։ Լոգիստիկով։ Լավ, եկեք մենք հասկանանք, հա, ստեղից հելա ասենք 3 հատ թիվ, հա, ասենք Տերը ասենք հելավ է չոբանը 4 հատ թիվը կեքի x-ով գրեմ, հա x z-ով z1, z2, z3, z4։ Հիմա եթե z1, z2, z3, z4-ը ուրա ինչ ֆունկցիա դնեմ, կասեք, որ ինքը վերջում ինձ ասի 1 կամ 0, ճիշտ ասի։ Ես սիգմոյդ ասա։ Եթե մենք զրանք ասում սիգմոյդ։ Այսքան գումարի դա։ Հա, իրանք պետքա ինչ անեն, գումարենք իրար, հա, թե ինչ պիտի անեն։ Հա, գումարենք իրար։ Գումարեմ նոր սիգմոյդ դնեմ, թե ինչ անեմ։ Դե գումարենք նոր սիգմոյդ դնենք, հա։ Ճիշտ է, ուժով ինչ-որ որ գումարեմ նոր սիգմոյդ դնեմ, ինչ կլինի, որ չի չենք արա բանանենք, առանձին վեյթ Հովանենք, այն երրորդ լեյերի վրա սիգմոյդ դնենք։ Շուտ, եկեք բանանենք, էլի իմաստային, էլի հասկանանք, նայեք, ջնջեմ նորից, նայեք, SX1-ն ու S2-ը այդ կոորդինատները մտան, հա, այդտեղ։ Նայեք, 2, 3, 4, կոորդինատները մտան այդտեղ։ Սաղի մեջ մտնում է։ Հիմա այս 4-ը հատից ինձ ինչ ինֆորմացիա է հելնում, ասենք սրա վրա դրել եմ, ասենք սիգմոյդ։ Ինձ տեղից հելելա հելնում է, ասենք 0-ից 1 միջակայքի թիվ, հա, տեղից 0-ից 1 միջակայքի թիվ, տեղից էլ, հա։ Հիմա ես ինչ ասում եմ 0-ից 1 միջակայքի թիվը ինձ։ Հավանականությունը, որ այդ գծի տակնա կամ վերևն է։ Այդ գծի տակնա կամ ներքևը։ Մի խոսքով մեր ուզած կողմն է, էլի։ Լավ, հավանում եմ։ Գումարը ճիշտ լինի, որտեղ այնտեղ կարող, այնտեղ մեզ պետքա որ 4-ն էլ ճիշտ լինի, իսկ հա, մեզ պետքա 4-ն էլ ճիշտ լինի, հա։ 3-ը մեծ թիվ լինի, բայց այն 4-ը շատ փոքր լինի, այդ գումարը 2-ից մեծ լինի, բայց 1-ը այդ հերիք չի։ Այսքան իմ նայեք, սա ասենք եթե դնեմ սիգմոյդ, զուտ, հա, դնեմ սիգմոյդ ու ասենք աստղից հելա ասենք ակեք մինչև բանը, հա, մինչև այս accession function-ը, ընդանենք ստեղից հելա z1, ստեղից z2, ստեղից z3, ստեղից z4։ Ու ասեմ նայեմ այս գումարը, հա,
սիգմոյդ Z3 պլյուս սիգմոյդ Z4, ուսա ինչին պետք ազ ուզենան մոտիկասնը։ 4-ին։ 4-ին, չէ։ Այսքան իմ լեյբլները ես ոնց եմ ասենք դնում, հա, լեյբլ, այսքան դատա սենց եմ դնում, հա, ասում էդ X-նա, X4, եթե X-ը պատկանում այդ բանին, ուղանկյանը, հա, ու ասենք ինչ, X0, հա, եվ որ X-ը չի պատկանում ուղանկյանը, ու ես հրա վրա կարակ cross entropy դնեք կամ ինչ դնեք, հա, ինչ-որ տենց, ասենք, կամ կարակ բան անեք, ինչ կարանք անենք, սեղջորդ, կարանք ուղակի բան անենք, հա, ստեղ ուղակի L2 լոսը դնեք, էլի հաստատ կգնաք առաջ, էլի, ստեղ ուրոցիկի բանի մասին թեմա չկա, էլի, ստեղ, այսքան ստեղ ինչ կարանք անենք, կարանք գրենք ուղակի հանած 4-ի քառակուսին ստեղ մինիմիզացնենք, օրինակ, ընդեղ էլ այդ բան, ուղակի ես իրանց քառակուսին էսի մինիմիզացնենք, սա այնքան հասարակ դեպք է, որ ինչ էլ անեք, լինելու է, էլի, տեսնա էս այկե լեյբլը էս մինիմիզացնենք, էս վերևինը, եթե էս այկե էս մինիմիզացնենք, էլի, այսքան ստեղ ոնց էլ ուզեք, հիմա ես մի ձև գրեցի, հա, ասած մի ուրիշ ձևը դուք կարա գրեք, ես նույնը կարելի են ընդհանել, էս 4-ի տեղը 1 լինի, հա, ու վերջնեք cross entropy անեք, ասած կարելի են ընդհանել, էս 4-ի տեղը 1 կլինի, հա, ոչ թե գրեմ ստեղ sigmoid, գրեմ sigmoid 4-որդներ օրինակ, այսքան սա ձեր ձեռն է, ինչ ուզեք, եթե կանեք, այսքան ես ստեղ էսքի վերջում մի հատիկ նեյրոնը չօգտագործեցի, էլի, այսքան զուտ էս 4 հատ նեյրոնով գնացի առաջ, բարձր իմը, հասկացա, ուրիշ ժորտ մի հատ է հարց կար, չէ՞։ Երրորդը ինչ էր։ Հիմա ասենք ինչ-որ տրեյնինգ արել, ստացել ենք ինչ-որ մոդել, մենք որտեղից գիտենք, որ մեր տրված դատայից դուրս ինքը էլի պետք է աշխատի։ Կամեմ ասել, որ մի քիչ թարս ասեցիր տեղերով, հա, ասենք խենք մտածում, որ կարանք էլի տենց մի բան ստանանք էլի, այդ էլ հարցը։ Խենք մտածում, որ կարանք տենց մի բան ստանանք։ Սա պատասխան կա, ժողովուրդ։ Ոնց է, եթե նույն source-ից է գալի, եթե պարզ է, եթե ենց անենք, որ… Նույն source ասվածը որն է, հա? Ենթադրենք մենք կամերայով, ես հրա ասենք, չգիտեմ, պրոֆեսիոնալ ֆոտոկամերայով նկարում ենք, ենթադրենք, training անում, հետո deploying անում, ասենք, մարդիկ օգտագործում են, եթե ասենք, հեռախոսով բան անելով, ի՞նչ է, հեռախոսով են նկարում, դե բազա մի քիչ որակը լավը չի բան, ասենք, ի՞նչ է բանը, մի դեպարզը, եթե սորսը փոխենք, աշխատելու։ Իսկ կամերայի դեպքում, ինչ-որ ինքը ինչ-որ բան ունի, ասենց ասեմ, տրամաբանություն ունի, որ աշխատի, որ ինչ-որ ալգորիթմ կա, ասենց ասեմ, որ իրանից մի բան հնարավոր է կորզել, ոնց է։ Բայց եթե սորսը փոխենք, ինքը լավ չի աշխատի։ Եթե մի սորսի վրա չենանենք, մի սորսի վրա թեստ անենք, ասված է, թե… Ես չէ, ոնց որ ասած են, որ պիտի համ train-ը test-ը ամեն ինչը, deploy ամեն ինչ նույն source-ի վրա անենք, որ այդ տրամաբանությունը աշխատի։ Հա, հա, բայց դա ոնց որ այդպես բան է, էլի, այդ իմ ասած հարցը ոնց որ այդպես, հա, ինչ որ առնչություն ունի, բայց ոնց որ այդ չի, էլի, որովհետև հարցը այդ է, ոնց որ կոնկրետ նկարի մասին չի, հա, խոսքը, ինչ որ data ունենք։ Ինչ չգիտեմ, ինչ որ այդպես x, y-ի data ունենք, հա, կարա x-ի նկարն լինի, կարա x-ի բնակարաններից ու բան տվյալներ լինի, էլի։ Բայց որ այս X-ի, Y-ի տվյալները որ կա, ու մենք վերջում ենք, ասենք, փորձում մինիմիզացնենք, էլի, ասենք, ինչ ենք ուզում մինիմիզացնենք, F-X-1, ահա, ասա։ Եթե բնակարանների բանը նայենք, ուտագալի, ասենք, եթե մենք Երևանի բնակարանների վրա train ենք անում, Երևանի ծրտների համար բավական է։ Չէ, ասենք պատկերացեք, ես ունեմ հենց էլ լավ, օրինակ Երևանի վրա որ թեմա մնում, խի պետք է ինքը Երևանի վրա լավ աշխատի։ Ասենք հենց էլ է հարցը, էլի։ Եթե ես ինչ-որ կա, ասենք իրականում օրինակ, հա, ասենք տեսականորեն ենթանենք անվերջատ տուն կա, հա, ասենք կամ լավ է, տաների վրա չասենք, նկարների վրա ասենք, հա, տեսականորեն անվերջատ նկար կարելի անել, հա, շանուկատվի։ Ասենք լավ շնորհ ու կատները սահմանափակեմ, բայց այդ նկարները անվերջ չէ, հա, որովհետև ես ինչ կարամ անեմ, ես կարամ ոնց որ ամեն մի հատ բանին, հա, շանը տարբեր անկյուններից նկարեմ, տարբեր տեղերից նկարեմ, հա, ու ես ոնց որ ամեն մի շանը տենց տեսականորեն տարբեր տեղերից կարամ նկարեմ, այսինքն ոնց որ անվերջ են, հա, իմ data point-երը անվերջ են իրականում, որը տենց կարա ինձ հանդիպի։ Ասենք եթե ես մատ մոդել եմ train անում, հետո test անելու համար ինձ կարա անվերջատ ինչ-որ տես մի բան, տանվաշ անվերջատ տարբեր ինչ-որ բաներ հանդիպի, էլի, բայց ասենք փորձ չտալես, որ ես ասենք վերցնում եմ վերջավոր հատ, ասենք n հատի վրա train եմ անում, ինքը տես ինչ-էլ որ տալիս եմ նորմալ test լինում է, էլի, այդ անվերջի վրա, էլի։
Երևի դեռ մենք ենթադրում ենք, որ նույն բաշխվածությունն ունի, հա? Նույն բաշխվածությունն ունեն, ահա, այսինքն ես իրականում ինչ եմ ուզում բան անեմ, էլի մինիմիզացնեմ, էլի, այսինքն ես իրականում, եթե ասենք նայենք մինչև այս բանը, հա, մինչև այս x1 y1 ես x1 y1-ն ընդհանրապես ինչ չեմ ուզում մինիմիզացնեմ։ Դասեր հարց կա։ Չէ, ճիշտ ասած ուզում եի ասել, որ ինքը եթե ինչ-որ կապ կա մեր x-ի ու y-ի միջև ռեալ, ինքը այդ կապը գտնում է, բնականաբար ինքը արդեն այդ sample-ից դուրս էլ կաշխատի, բայց եթե կապը իրականում չկա, մենք ուղղակի ինչ-որ overfit անելով բան ենք ստանում, արդեն հա, բայց խի պետք է ինքը կարողանա այսպես այն հատի վրա կապը գտնի, էլի, հա, ինտուիտիվ մակարդակով մի քիչ ինչ-որ այսպես բան է, էլի, ինտուիտիվ մակարդակով ինչ-որ երևում է, պիտի շատ ենք տալի, պիտի որս գտնի, հա, կապ ինչ-որ, էլի, բայց ասենք խի օրինակ ինչքան շատ ասենք տվյալներ, այնքան ավելի լավ պիտի գտնի, էլի, այսպես ինչ-որ հարց է։ Central limit theorem-ի նման բան է, որ ինչ-որ նշատացնում ենք, ինքը միջինն է մտնում, իսկ ավենք բաժանենք միջինին, այսինքն վերջնականը ինչ-որ ցոր ռեալին մոտ, միջինին մոտ ինչ-որ բան է ստացվում։ Central limit theorem-ը, ասես, շատ լավ բան է, ասես, բայց central limit theorem-ը ոնց որ մի քիչ ուրիշ բանի համար է, էլի, central limit theorem-ը մենք իմաստային մոտ է, էլի, չեմ ասում։ Հա, իմաստային շատ մոտ է, բայց մի հատ ուրիշ թեորեմ կա, էլի, central limit theorem-ը։ Ահա, մեզ թվերի օրենք, չգիտեմ, ծանոթեք թե չէ, the law of large numbers։ Հիմա այդ մեզ թվերի օրենքը ստեղ ոնց կարանք օգտագործենք, էլի։ Որ շատացնում ենք մեր բաշխումը, մեր ստացած բաշխումների ինչ-որ sequence ենք ստանում ու ինքը մի խոսքով պիտի ձգտի իրական ինչ-որ բաշխմանը, էլի։ Ասենք եթե x-ը ես նայեմ այն պատա, ասենք sense մի բան, հա, եսի x-ը նայեմ այս այդ պատական մեծությունը, ենթադրենք, որ նկարագրում եմ սխ շներին կատուններին, հա, Y-ը իրանց label-ներն են։ Ես ինչ եմ ուզում գտնեմ, հա, ես ուզում եմ նենց ինչ-որ f գտնեմ, որ ասենք էս բանը, էս նորմը, հա, էս մածպասման նորմը, f(x) - y-ի, այս նորմը, հա, ես ուզում եմ փոքր լինի, էլ, այսինքն այն ինչ-որ հեռավորություն եմ սահմանում էս հրա ուսրա միջև, հա, ինչ-որ հեռավորություն, որը կարա օրինակ լինի քառակուսին, հա, տարբերության քառակուսին։ Չորսենք հեռավորությունը ուզում եմ, հեռավորությունը միջինում փոքր լինի, այդ է ուզածս։ Հա, ես մաս փաստումն է, ես պատական մեծությունների փոքր լինի։ Հիմա անջա deviation-ը չի ստացվում, որ պետքա փոքրացնի։ Standard deviation-ը փոքրացնենք, դա եթե դա ոնց որ դա տես բան ստացվում, հա, բայց ոնց որ այս դեպքը կարելի է լավը դավա չխորանանք, հա, դա ոնց որ Ասա դեպի փոքր եթե ուրիշ ձև գտնեի, հա, գտնեի ասենք sense f(x)-ը հավասարա y-ը + epsilon-ը, այս դրանց բաները ստանդարտ դեվիացիաներ դիմա փոքրացնել, էլի, բայց ես նույնն է ինչ որ էսի էլի կոպիտ ասած։ Որ այս դրանց ստանդարտ դեվիացիանն է պետք փոքրացնել, որը նույնն է ինչ որ էսի բերեմ, բերեմ s-ում ու դրեմ դրանց քառակուսների մած սպասում, էլի, ասենք գրեմ էսի նույն երկու հատ ստանդարտ դեվիացիանն է գալու։ Բայց լավ, հիմա մտեք իմաստը հասկանանք, էլի, հիմա էս f(x) - y-ը ասենք ուզում եմ սա մինիմիզացնեմ, հա, բայց հիմա բանը ինչ էր ասում, էլի, այդ մեծ թվերի օրենքը ինչ էր ասում։ Բայց որ մեկը մեծ թվերի օրենքների։ Դե, ահունա լավ է, ուժեղ մեծ թվերի օրենքը ինչ էր ասում։ Դե, ասում եմ, եթե սա նույն բաշխումից են գալի, ունեն նույն միջինը, այսինքն ցաղի մաս միջինը ինչ որ i է, այսքան ոչ հասկացած բանից այդ մեծ թվերի օրենքը հետևում է sense բան, էլի, հետևում է sense բան, որ եթե մենք վերցնենք 100 random sample անենք, հա, նույն distribution-ից, հա, վերցնենք 100 random sample ենք անում։ Դե 100 random sample անենք, հա, ուրեմն կարանք էս մոտակենք sense, հա, էսի կարանք գրենք էս միջինով 1/3, 1/3, այսպես մեզ որ n-ը դտաստենք անվերջության, ոչ թե ենք n հատ random sample ենք անում, հա, այսքան անվերջ random sample ենք անում։ Ապա լինում ասենց, հա, այս նորմ f(x)-1 - y(1) plus նորմ f(x)-2 - y(2) եւ այլն, նորմ f(x)-ն plus y(-y)-ն։ Այսա։ Սա, եթե որ n-ը մեծացնում եմ, ես թվերը ունենք, ասում եմ, որ սա ձգտում է սրան։ Հա։ Ու եթե ինչքան այսքան ես իմ չես կես, դա համար այս եմ ուզում մինիմիզացնեմ, հա, կոնկրետ այս դեպքում քառակուսներն է, հա, մեր մոտ։ Հիմա մեր թվերի օրենքը ասում հենց այդ, ասում դուք ինչքան էս n-ը շատ վերցնեք, այնքան այս թվին ավելի մոտիկ կգնաք։ Այսինքն ինչքան n-ը շատ եք վերցնում, այնքան այս թվին մոտիկ եք գնում, ու ինչքան որ դուք էսի մինիմիզացնում եք, այնքան այս թիվը ավելի փոքրանում է։ Այսինքն ինչքան n-ը շատ եք վերցնում, այնքան այս աճի գրածը ավելի լավ մոտարկում է ցախի գրածի համար։ Դրա համար, որ այս աճին մինիմիզացնում եք, ցախին ավելի լավ փոքրանում է։
Այսինքն մեր նպատակը այս այսօր էսի ռիսկը, հա, կոչվում, էսի բանով, որ սենց գրում են հենց ստատիստիկան, էսի կոչվում է ռիսկ, հա, ինչ որ լոս fx minus y, հա, fx y սենց են գրում. Էսի կոչվում է ռիսկ, ռիսկը մինիմիզացնելու հարց է, այս ռիսկը մինիմիզացնում ենք այդ բանով անսեմպլ անելով, հա, որով այդ մեծ թվերի օրենքն է. Այսինքն էս ամեն ինչը լավ հասկանալու համար, ոնց որ այդ մաթեմի լավ բեքգրաունդը իրոք լավ բան, հա, ասենք հա, այս դուք էսի չհասկանաք, եթե ոնց որ վերցնեք, էսի մինիմիզացնեք, հա, չհասկանաք, էսի խիա, էսի մինիմիզացնում, խիա լավ աշխատում, էլի դուք ոնց որ լավ եք նորմալ, հա, դուք ցինգել գործատուի բաները բանաժան, դա կբավարարեք, բան, ոնց որ էլի լավ նորմալ է։ Եթե դուք մի ստեփ ավել եք հասկանում ինչա կատարվում, էլի այդ ստեփ ավել հասկացած եք, կարաք լիք ուրիշ տեղը օգտագործեք եւ այլն ավելի խորը կարողanak մտնեք, էլի։ Ես էլի մի հատ նյութ կուղարկեմ, այս մեծ թվերի օրենքի համար, որ եսեմ այդ կարթակ հասկանաք, էլի ինչա մեծ թվերի օրենքը, խոսքը bootcamp-ի ժողովրդի մասին, էլի, որտեղ մենք էլի անցել ենք 1991-ի բանով, էլի։ Բանով այդ մեծ թվերի օրենքը անցել ենք։ Այսինքն, այստեղ ինչա կատարվում, էլի, այստեղ կատարվում է այն, որ ուղղակի այդ ինչքան շատ ենք sample անում, այնքան շատ ենք մոտենում one-ին։ Այս մածվածման, այսինքն, այնքան ռիսկը ավելի է փոքրան, թե ռիսկը ասված։ Ես մեր loss ֆունկցիաները, որ զուտ վերջում մինիմիզացնենք, ասեղ չգիտեմ, կլնի cross entropy-ն, թե կլնի քառակուսայինը, թե ինչ, ես ուղղակի այս սրա բանն է, հա, մինիմիզացումն է։ Ու մեկ, հիմա որ ասենք, բոլորը լսած կլնեք, չէ՞, որ ասում են, ասենք, դերն է ցանցը տենց ապացած, ապացուցված չի խեն, լավ աշխատում, բան, ինչ որ տենց բաներ լսած կլնեք։ Էդի որտեղից է գալիս այդ նախադասությունը, որ ասում են։ Ասենք, ինչ է ապացած, չի որ լավ չի աշխատում, հենա այնի փոքրացնում ենք, այնը լավ փոքրանում, լավ գնում ենք առաջ։ Բայց ինչ է ապացուցված չի, էլ ինչը լավ ուսումնասիրված չի։ Ուրեմն, այս մենակ այս մասը, հա, ինչ որ տենց հստակ ապացուցված չի, ինչ որ հստակ տենց բաց է, ուրեմն ասենք գնահատականներ կան, հա, թե ինչքան պետքա ձեր training data-ն շատ լինի, որ դուք կարողանաք լավ արդյունք ստանալ, էլի։ Իրանք էս n-ը փորձել ինչ-որ ձև գնահատեն, հա, էս n-ը, թե ինչքան պետք է ձեր training data-ն շատ լինի, որ դուք կարողանաք նորմալ այդ ռիսկը մինիմիզացնել։ Այսինքն n-ն գնահատականները որը որ կան, հա, ասենք տեսական բանի մեջ, machine learning-ի մեջ տեսական, որ ինչ-որ ձև էս n-ը գնահատում է։ Այդ գնահատականները ինչ-որ որ կա, ոնց որ ասենք, եթե այնքան ասեն n-ը այսքան պետք է լինի, որ նորմալ աշխատի, բայց դրանից ավելի քչվել է նորմալ աշխատում, էլի։ Այսինքն n-ը պետք է այսքան լինի, ասեմ, որ այդ ձեր բանը մոդելը լինի generalized լինի, այսինքն training data-ը դուսել աշխատի նորմալ, n-ը ոնց որ պետք է այսքանի կարգի լինի, բայց բազմա դրան ոնց որ բազմա դրանից քչի դեպքում էլ աշխատում։ Ինչ որ դեպքերում։ Այ էտի լավ ուսումնասիրած չի, էլի։ Այսինքն խի պետք է այդ ձեր տվյալ data-ի համար, որ data-տ այսքանա քի պետք է դրա համար լավ աշխատեն։ Կն այդ մասը լավ ուսումնասիրված չի, բայց այն ինչա որ իրանք գնահատել են այնը, որ պետքա որ այսքան լինի, բայց ինչ որ բաներ հաշվի չեն առել, հա։ Իրանք սա ընդհանուր ինչ որ մա data-ի վրա են անում, հա։ Ասենք ինչ որ մա ենթարկենք x y-ի, բայց ամենի data-ի իր սպეციფიկությունը էլի ունի։ Պնենց չէ որ ինչ որ data-ների սպეციფიկ ինչ որ ես ինչ չէ հաշվի են առում, այսինքն այդտեղ ինչ որ ուսումնասիրելու բաներ կա, էլի։ Բայց հարցը այն է, որ այդ ինչը որ հիմա տենց որ ասում են neural ցանցերը ապացուցված չի խեն, տենց լավ աշխատում, բան է, դա ոնց որ ամբողջ data-ի դեպքում ամեն ինչը ապացուցված է, էլի։ Իսկն ապացուցված չի, թե խի պետքա քիչ data-ի դեպքում խեն, իրանք այս բան ցույց են քիչ data-ի դեպքում լավ generalized լինում, էլի։ Դա ինքս լավ ուսումնասիրված չի, էլի։ Բայց նաև չի որ ինչ որ այս բանի շատ մարդու հետ տարակրում, էլի, դու ուսումնասիրել, էլի, որովհետև ոնց որ եթե ուսումնասիրի, ասենք, հա, ասի, լավ, էսի հաշվի չենք առել, հետաբար դրա համար է generalize լինում, այսինքն, բայց մեկը արդեն լինում է, չէ, generalize-ը, այսինքն մարդիկ կարող են իրենց գործը անել։ Եթե մարդիկ կարող են իրենց գործը անել, էլ արդիկ ուրիշտենց չի հետաքրքրում, եթե խի չի լինում, լավ, ասենք, հա, չի լինում, generalize չի լինում, էլի, հիմա կարևորը իմս գործ եմ անում, trainers գնում է, լոսոս իջնում է, всё, էլի։ Ու այդ overuse-ը կարթա, այնպես բան հասկացողություն կա, VC dimension, էլի, ոնց որ թե sensor։ Պապնիկ Չերնիշով dimension հասկացողություն կա, որը այս ամեն ինչը պատած այս ոնց որ այս տեսությունը այս իմաստով տեսությունը սրա տակ ամփոփում, հա, այս VC dimension-ը ոնց որ բաներ բացատրում, հիմա չխորանանք դրա մեջ, ոնց որ կարա բանանեք, հա, Google-անեք, փորձեք կարդալ, հա, ինքը ինչ է։ Լավ, այս երրորդից, ինչ որ մի հատ տեղ, որտեղ որ population-ը օրինակ շատ փոքր է, այս ժամանակ նեյրոնային ցանցերը օգտագործելը
չկանա վայ էֆեկտիվ։ Այսինքն population-ը շատ փոքր է։ Մենք ինչ որ խնդիր ենք բանանում այս դասի մասնակիցների բանում, scope-ում։ Դասի մասնակիցները, ասենք, ինչքան են, 30 հոգի են օրինակ։ Այդքան է population-ը։ Այսինքն հարցը լավ չեմ հասկանում, այդ 30 հոգու համար ինչ։ Այդքան փոքր population ունենալու դեպքում իմաստ ունի, օրինակ նեյրոնային ցանցը գործել։ Այսինքն այդ մարդկանց համար ինչ-որ մոդելներ է սարքել, հա, ճիշտ եմ ասում։ Նեյրոնային ցանցը ինչ-որ մինիմում բան քանակություն ունի, հա, որ դրանից մեծի դեպքում է։ Չէ, այդ population-ը ասում եք, դուք լավ չեմ հասկանում, էլի, հիմա ասենք, այսինքն 30 հոգի, եթե 30 հոգի է, ուրեմն չգիտեմ, Pixar ծրագիրը պետք է իրանց, հա, թե ինչ, էլի։ Դա խնդիրը հիմա մտքից չի գալիս։ Ինչո՞ւ կոնկրետ բան։ Ուղղակի հետաքրքիր էր, ինչ որ մինիմում սամպլների քանակություն կա, որ այս any mass-ին է խոսքը, հա, այս any mass-ին է խոսքը։ Հա, օրինակ որ դրանից փոքր մաս չունի նեյրոնային ցանցը։ Հա, ոնց նայեք, այդ իրականում լավ հարց է, ոնց որ նայեք, ընդհանրապես այդ նեյրոնային ցանց ասվածները, այդ իրականում այդ machine learning-ի այդ ինչ որ այդ հին ալգորիթմներին աղին խփել են, էլի։ Այսինքն այնտեղ ալիքա ալգորիթմներ կան, հա, որ machine learning-ի, որ նեյրոնային ցանցը իրանք ստացվում են ուղղակի, բայց լավ դատայի ապտեղության դեպքում։ Եթե դատան քիչ է, եթե դատան քիչ է, նեյրոնային ցանցերը չեն կարող լավ ծածկեն, էլի իրանք։ Այսինքն օրինակ, երբ որ դատան քիչ է, ինչ-որ տեղը SVM-ները ավելի լավ են աշխատում, քան ցանցերը։ Կամ եթե ասենք, չգիտեմ, ինչ-որ data-ի բնույթը մի քիչ բան, if-else-ական է, random forest-ները decision tree-ները ավելի լավ են աշխատում, քան բան նեյրոնային ցանցերը։ Բայց օրինակ շատ քիչ data-ի դեպքում, հա, եթե օրինակ classification-ի խնդիրը ինչ-որ քիչ data-ի է, ուղղակի քիչ data-ն չի սահմանվում, էլի։ Ոնց որ եթե տեսնեք նեյրոնային ցանցով լավ չի լինում, ու ասենք underfit-ի քանանում ինչ-որ տես մի բան, դա համար ոսը կարելի է գնալ forest-ը SVM օգտագործել, էլի, ուղղակի քիչ data-ի սահմանում չկա, որ ես ասեմ, երբ որ n-ը 1000-ից շատ եղավ, հա, всё կարակ նեյրոնային ցանց օգտագործեք, էլի, այսինքն ներս չի որ 999 data point-ի դեպքում դուք օգտագործելու եք բան, հա, SVM 1001-ի դեպքում օգտագործելու եք նեյրոնային ցանց, տենց չի, էլի։ Դա այսքան task-ից է, չէ՞, կախված, task-ի բաժնի։ Task-ից է կախված, հա, task-ից է կախված, որ task-ից task-ի համար դեր ունեցած data-ից։ Այսինքն թե ինչքան է data-ն քիչ, data-ն շատ, դրանից է կախված, էլի։ Բայց որ ասեմ կոնկրետ մինիմում data-ն այսքան պետք է լինի, տենց հասկացողություն չկա, էլի։ Ուրիշ ժողովուրդ հարցեր տեյք։ Գնացինք առաջ։ Ուրեմն այսօր սկսում ենք introduction to TensorFlow ժողովուրդ։ Այդ TensorFlow-ն ենք իրայդ քննարկել, ուրեմն մի քիչ ինչ-որ sense բաներ էլի պատմություն։ Ուրեմն TensorFlow ասածը Google-ի framework-ա, հա, 2015 թե որ թվերից է եղել, ու ամեն մի հատ կամպանիա, ամեն մի հատ մեծ կամպանիա որոշում է իրա sense deep learning-ի framework-ը հանի, ու տենց սկսում են ինչ-որ sense տարբեր բաներ զարգանալ։ Ուղղակի ինչ-որ տես ֆրեյմվորքներ ինչ-որ առումով լավը չեն, ինչ-որ ֆրեյմվորքներ ինչ-որ առումով ավելի լավն են, քան մյուսը, հա, ինչ-որ տես բաներ կան, բայց այս պահին, որ industry-ում կա, հա, որ industry-ում օգտագործում է, ինքը երկու հատ հիմնական ֆրեյմվորք, TensorFlow ու PyTorch։ Խոսքը հայկական industry-ի մասին է, ու դուրս էլ մեծամասամբ այդ է, հա։ Ընդք մեկ-մեկ ինչ-որ տես տարբեր տեղ կտնակ MXNet բան, ինչ-որ տես բաներ կտնակ, բայց հիմնականը TensorFlow եւ PyTorch։ Մենք TensorFlow եւ PyTorch ու ոնց որ ոնց է եղել այդ ամեն ինչը։ PyTorch-ը ինքը Facebook-ի framework-ն է, ու այդ ոնց որ իսկս բանը, ասենք այդ before TensorFlow Google-ը հանել է TensorFlow-ն, ցմիշտ բանը առաջ է եղել, հա, TensorFlow-ն միշտ սախ բաներից առաջ է եղել, սախ framework-երից բան ինչքան եղել է միշտ առաջ է եղել։ Ուղղակի TensorFlow-ն ինքը իր ֆունկցիոնալությունը շատ մեծ է, այնով լիքը բան հնարավոր անել, էլի, բայց TensorFlow 1 հասկացողությունը մի քիչ դժվար է, էլի։ Այսինքն TensorFlow 1-ով ինչ որ տես բաներ անելը, ոնց որ ասենք Keras-ով կամ PyTorch-ով մի քիչ ավելի հեշտ է այդ ամեն ինչ անելը, քան TensorFlow 1-ով։ Ու դրա համար TensorFlow 1-ը երբ որ կար, հետո առանցից սկսեց PyTorch-ը հարագարակ զարգանալ, ասենք նենց հեղա, որ ինչ որ պահ PyTorch-ը հավասարապես TensorFlow-ին իր օգտագործման առումով, էլի, այսքան սկսեցին մարդիկ PyTorch շատ-շատ օգտագործել։ Որտեղ PyTorch-ը հեշտ է, հա, ինչ որ տես բաներ անելը հեշտ է։ Իսկ այդ հեշտը դա իր սինտաքսի առումով, հա, թե ուրիշ։ Հա, սինտաքսի առումով ու ավշեց աշխատելա ձևի առումով, էլի, հեսա կխոսենք դրանց։ Okay։ Այսինքն, ոնց ավելի հեշտ է PyTorch-ը գործ անելը, դա համար TensorFlow-ն գնաց ու իր սակից իր TensorFlow 2 վերսիան, հա։
TensorFlow 2-ի մեջ, ինքը լիքը հեշտ բաներ մտցրեց, այսինքն իրա ինչը որ կար, հա, TensorFlow 1-ում, ինքը ահագին հեշտացրեց, ու այդ ահագին հեշտացնելու հետ մեկտեղ, այսինքն TensorFlow 2-ով դժվար է, ինչ-որ սենց բաներ գրել, նենց կոդը գրել, որպեսզի ինքը լավ օպտիմալ աշխատի։ TensorFlow 2-ը սենց սպարտությունն ունի, որ պետքա լավ հասկանալ, թե տակից ինչա կատարվում, որպեսզի կարողանաք նենց գրել, որ ինքը օպտիմալ աշխատի։ Որպեսզի TensorFlow 2-ը հասկանաք, թե տակից ինչա կատարվում, պետքա հասկանաք, թե TensorFlow 1-ը ոնց է աշխատում։ Դրա համար ձեզ տնային մեջ կար բան, հա, մենք tutorial-ը, որ TensorFlow 1-ի tutorial-ը անցնենք։ Հիմա այս պայմանը խոսալենք TensorFlow 1-ից, 1-ից, այսինքն զուտ բան ենք անելու, պատկերացում ենք կազմելու ոնց է TensorFlow 1-ը աշխատում։ Հասնենք, հենց ընդ որ ընտրենք TensorFlow-ը, որ TensorFlow-ն, որ TensorFlow-ն, որ TensorFlow-ն, եթե TensorFlow-ը հասկանաք, հա, լրիվ Python-ը ինքնուրույն սովոր է, ահագին հեշտ է, էլի, եթե դուք TensorFlow-ն հասկանաք, էլի, բայց որ Python-ը լավ հասկանաք, թե ինչ է կատարվում, հետո դեպի TensorFlow-ը ասենք ոչ չեք ուզի անցնեք, էլի, բայց ինչ որ բաներ կա, որ կարելի է TensorFlow-ը անել, որտեղ TensorFlow-ն ոնց որ deployment-ի լավ tool-ներ ունի, որոնք օրինակ Python-ը չունի, այս պահի դրությամբ, բայց կարող է ահա մի շուտ։ Լավ, հիմա not sensor CPU GPU տեղ եկեք ինչ են իրանք ինքս տարբերությունները որոնք են ի՞նչ է CPU-ն օրինակ ասում են compi CPU processor-ն հա եկեք control box-ը central processing unit հա է CPU-ն ու ինչի համար է CPU-ն պատասխանատու կը պատասխանատու է որպես ինքը ինստրուկցիաների բազան ինքան ինքը ինստրուկցիա կարանի ավելի մեծ է դառնան ինքը ավելի general processing-ն է։ Ընդհանուր հաշվարկների համար, չի, համակարգչի։ Այո, համակարգչի մեջ ինչ կատարվում է CPU-ն է, հա, դրա համար պատասխանատու է։ Այսինքն համակարգչի մեջ ինչ լինում է, ինչ գործություն դուք ինչ-որտեղ կլիկ եք անում, դրա համար էլի CPU-ն է պատասխանատու։ Այսինքն CPU-ը ասած ոնց որ compi ուղերն է, բայց ինքը CPU-ն, ասենք CPU-ն իր միջին ճակական compi-ը, հա, չգիտեմ, ասենք 10 հատ core ունենա կամ չունենա, էլի, այսինքն իր այդ core-երի քանակը, այսինքն այն իր բանը դեռ որ կան զուգահեռ գործողություններ անեն, հա, որ ասում ենք, ոնց որ տարբեր մարդիկ տարբեր գործողություններ անեն, այդ իր մարդկանց քանակը, որ կան միաժամանակ աշխատեն, ասենք մաքսիմում 10 քանի հատ լինի, էլի։ Բայց Վազգեն ջան, մենք հարց էլի, այդ ինդիվիդուալ կորերը всё же ամեն մեկը ավելի հզոր է, չէ՞, քան ասենք GPU-ի։ Հա, հա, հեսա դրա մասին կխոսենք, հա։ Հեսա դրա մասին կխոսենք։ Հիմա կան տարբեր CPU կորերի տարբեր տեսակներ, կան կորեր, որոնք hyper threading-ով են, ասենք որոնք որ ենք ամեն մի core-ը երկու հատ thread-ը իր բաս թողում, այսինքն ամեն մի core-ը երկու հատ մարդ է բաս թողում, որ գնան գործողություն են, բայց դրա մասին եկեք չխոսանք, այդ իմեզ պետք չի։ Մեզ ինչն է պետք, էլի, մեզ պետք է հասկանալ, թե CPU, GPU-ի տարբերությունը որն է, GPU-ն բավական խի է, եկեմ մտեմ meidan, էլի։ Ուրեմն այս CPU-ն հասկացան, compi ուղերն է, իսկ GPU-ն ինչի համար է, ինչև էս deep learning bounce, այս բանը էլի GPU-ն կար։ GPU-ն այդ վիդեո կարտա, որ ասում են, չգիտեմ, նստում են այդ ֆուտբոլ են խաղում, GTA են խաղում, բան են խաղում, ասած որ GPU պետք է ալներ, որպեսզի կարողանային նորմալ խաղային, էլի, մարսիկ։ GPU-ն էլի graphical processing unit է կոչվում, այդ վիդեո կարտա ասված է, էլի, ու ինքը այդ գրաֆիկական պրոցեսորի պրոցեսների համար է պատասխանատու։ Ես չգիտեմ կոնկրետ ինքը ոնց է աշխատում տակից եւ այլն, այնտեղ շատ բան չգիտեմ։ Չգիտեմ, բայց ինչանով որ գիտեմ, փորձեմ դες ծանոթացնեմ, էլի։ Ուրեմն, այս GPU-ը ասած, այսքան նենց չէ, էլի, որ deep learning-ից առաջ deep learning-ի հետ է եղել եւ այլն, էլի։ Այս GPU-ը ասած, նա շուտ եղել է, մեկը մարդիկ տեսնեն, որ դες GPU-ն ոնց որ շատ core-եր ունի, հա, ասենք այդ GPU-ները, այդ հին GPU-ները ասենք 1000 քանի հատ core-եր ունեն, հա, 1000 քանի հատ մարդ են կարող բաց թողեն։
իսկ հիմա կա GPU-ներ, այս 2000, 3000 եւ այլն, էլի կա ու բաց թողեն ու դաժե ավելի ուժեղ մարդիկ են, քան նախորդներ, էլ այդ քորերի հզորությունը ավելի ուժեղ է, քան նախորդ եղել։ Այսինքն ու այդ սախ գործողություն, սախ GPU-ի սախ այդ քորերը, ծ այդ բազաբացման գործողությունը կարող են անել։ Այսինքն երկու թվեր բազաբաց գումն այլ բան, իրենք սախ այդ գործողությունը կարող են անել։ Այսինքն նայեք, CPU GPU-ի տարբերությունը այս է, հա, CPU-ն ունի քիչ քոր, բայց ավելի շատ բան է կարող անի, հա, իսկ GPU-ն ունի շատ քոր, բայց ավելի քիչ բան է կարող անի։ Այսինքն CPU-ն ավելի շատ բան, կոմպլեմենտ ավելի շատ բաներ է կարող ապահովի, քան GPU-ն, էլի, բայց այն ինչը որ պետք է deep learning-ի համար, այսինքն deep learning-ի հետ գործողությունը անելու համար, էլի, այսինքն մատրիցների բազմապատկում, գումարում եւ այլն եւ այլն, այդ ամենը կարող է GPU-ն անի։ Դրա համար երբ որ մարդիկ իրենց կոմպլեմենտ ունեն GPU, հա, իրենց training-ը շատ ավելի արագ է գնում, որտեղ այդ մատրիցների բազմապատկումը բանը շատ քորերի վրա կարող են արագ անել։ Չէ, այսինքն ուզում եմ հասկանալ GPU-ն հենց օպտիմիզացված է, ինչ որ թե զուտ է արխիտեկտուրայի։ Այսինքն խոսանք դրա մասին, զուտ հենց որ զուտ արխիտեկտուրայի մասին, հա, այսինքն խոսանք օպտիմիզացիայի համար։ Հա։ Այսինքն GPU-ն, այսինքն ինչ որ հիմնակա GPU-ներն է, հա, որ կան, ասենք իրանք լավ gaming GPU-ներ են, էլ այսինքն ներս չի որ, ասենք իրանք որ մենակ deep learning-ի համար են, էլ իրանք էլ ասոր իրանք գործը նորմալ անում են, ուղղակի ասենք հիմնակա GPU-ները, ասենք բանը, ասենք դինո GPU-ները ոնց որ sense են, էլ այդ ամենալավ GPU-ները, որ ասենք մի 5 տարի առաջ եղել է, ասենք 1080 Ti-ն ա եղել, հետո էս մի տարի, երկու տարի առաջ 2080 Ti-ը եղել է, հելա հիմա էլ ասենք 3080-ներն են, 3090 եւ այլն։ Հիմա ոնց է գնում էլ այդ զարգացումը։ Զարգացումը գնում ասենք, էլ այնտեղ այդ GPU-ների վրա այդ որտեղ որ TI-ա, ինչ որ ակսելերատորներ կան այդ իրա վրա, որոնք այդ ինչ որ ձեւ կարողանում են այդ deep learning-ի բաները արագացնել, էլի այդ deep learning-ի հետ գործողությունը արագացնել։ Էլի չգիտեմ, տակից դրանք ոնց են աշխատում եւ այլն եւ այլն։ Բայց այդ մենք կարողանում են ինձ անեն, որ այդ գործողությունը ավելի արագ լինի։ Մասնակ այն GPU-ն, որ դուք ասենք չի գիտեմ ուտնակ ինչ որ կոմպ ապնեք, որի կողքը դրածա TI, ինքը ավելի արագ է, քան ոչ TI-ով, էլի deep learning-ի համար։ Հիմակվա այս բաները, նոր GPU-ները, նաև իրավրա բան ունեն, հա, ինչ որ թազա քորեր ունեն, ասենք որոնք այդ GPU-ի սովորական քորերը չեն, որոնք կոչվում են tensor core-եր։ Tensor core-ը ասվածը ինքը պատասխանատու մենակ է deep learning-ական գործողությունների համար, էլի։ Հիմա որ tensor core ասածը tensor-ների բաժնը, ոնց մա tensor ասածը вообще որն է, որ մենք ասում ենք tensor-ով եւ այլն, вообще sense-ը մաթեմում, հա, մաթեմում, ասենք ոնց է, մի հատ թվին անվանում ենք իրական թիվ, հա, հետո գալիս է վեկտոր, միջավ վարձ, հետո գալիս է մատրից, հետո ոնց գալիս է tensor։ Իրեք չափանի մատրիցին անվանում են ոնց որ իրեք չափանի մատրիցներին եւ դրանց ավելի մեծ չափողականություն ունեցողներին անվանում են tensor։ Իրեք չափանի մատրից ասածը հասկանում եք ինչա ժողովուրդ։ Քանի ասենք որ խոսքի խորանարդ ունենք, մասերի կտրենք, սլայսեր անենք, ամեն սլայսը մի մատրից է ալի։ Ասենք սովորական, ահա, ասենք սովորական մատրիցը ոնց կարելի է ներկայացնել, ասենք ուղանկյան մեջ ինչ որ մա ցանցա, որտեղ թվեր են գրած, հա, ասենք ուղանկյունը փոքր քառակուսների է բաժանած, հա, որտեղ չոր թվեր են գրած, թե մատրիցն է։ Իսկ tensor-ը ոնց որ իրեք չափանի, դա ասենք ուղղանկյունիստը վերցնում եք այս փոքր խանարթիկների եք բաժանում, այդ ամեն խանարթի մեջ մի հատ թիվ եք գրում։ Դա ես լինում է իրեք չափանի մատրից։ Հետո գալիս է 4 չափանի եւ այլն եւ այլն, էլի, այսինքն 4 չափանի օրինակ չգիտեմ մատրիցների մատրից օրինակ ինչ որ տես բան է, էլի։ Այսինքն այսքան մաթեմում, հա, կոնկրետ sense, իր իրեք չափանից սկսած սարեն tensor-ն, հա, ոմանը։ Բայց օրինակ բան, ինչ որ մեխանիկի, որ ասեք տենց բան, հա, ինչ որ տենց մեխանիկայի, ասենք ինչ որ դասախոսի բան, կարող է ես խփի, որ ասի ինչ ես ասում, էլի։ Իրանք այնտեղ ուրիշ բաներ են tensor-ը անվանում, թե ինչ, էլի տենց։ Այսինքն զուտ թե պայմանավորության հարց է, իսկ ես tensor-ն բաբշե, tensor-ն ամեն ինչն է tensor-ը համարում, էլի, ինքը ամեն ինչ անում դնում է tensor։ Ինքն կապվում ինքը իրական թիվա, ասենք string-ը, boolean-ը, ինչա սաղին ասում է tensor, էլի։ Այդ tensor-ը տակից տենց է ներկայացված այլ այդ դատան թե։ Չէ, այդքան էլ չէ, հեսա կտնանք, էլի տակից ոնց է, բայց ուղղակի ինքը սաղին ասում է tensor, էլի, հեսա կտնանք։ Դա։ Ահա։ Լավ, հիմա այդ tensor-ը այդ բանը թաթա GPU-ների վրա ինչ որ sense-ը, էլի, ասենք կարող է 2000 քանի հատ, ասենք սովորական core-ը լինի, մի քանի հատ tensor core-ը լինի, ինչ որ տենց բաներ, էլի, որտեղ tensor core-ը հատուկ այդ ինչ որ տենց բաներ են, էլի, հատուկ ինչ որ տենց deep learning-ական բաների համար։ Իսկ TPU ասածը, դա tensor processing unit-ն է, հա։ Այդ tensor processing unit-ը հենց բանն է, էլի, ասենք ինքը մենակ ոնց որ այդ
deep learning-ը կան տենզորների հետ գործողություններ անելու համար։ Իսկ նայեք, այս GPU-ն ինքը ավելի շատ բաներ կարող աներ, ավելի քիչ բաներ կարող աներ, քան CPU-ն։ Հա, բայց այն ինչը որ ինքը անում է, ավելի արագ է անում, քան CPU-ն, թվերի բազան պատկում եւ այլն, որտեղ շատ քորը ունի։ Իսկ TPU-ն ավելի քիչ բանը կարող աներ, քան GPU-ն, հա, օրինակ։ Ենք համտասխան, ասենք, չգիտեմ, գնային սանդղակի կամ ինչ էլի, բայց ինքը հատուկ է deep learning-ական բաների համար։ Այս հատուկ կոնսոլը ու հատուկ TensorFlow-ի համար է ինքը ստեղծել, որ իրավիճակը TensorFlow-ը աշխատացվի, բայց ես իրանք հենց Google-ի բանն է, էլի, որ հատուկ իրավիճակը TensorFlow-ը աշխատացվի, դա մարդը Tensor Processing Unit-ը կոչվում։ Բայց իրավիճակը, եթե չեմ սխալվում, արդեն Python-ով են կարող մարդիկ աշխատացնել, էլի։ Այսինքն TPU-ի վրա այդ Tensor Core-ն է, մենակ։ Հա, TPU-ի վրա մենակ Tensor Core-ն է, հա։ Tensor Core-ը, էլի։ Այդքան շատ կոմպի վրա պետք է TPU-ները հրաց ունենանք, թե կամ ինչ-որ ձեպի հրաց ունենանք, ինքը արդեն կարագացնի, հա, սա։ Tensor Knife-ը ինչ է կանանում, էլի, այսինքն ինչ-որ կա TensorFlow, կա TensorFlow GPU վերսիա, ինչ-որ տես բաներ կա, կամ ինչ-որ կամ կոդը պետք է նենց գրեք, որ ինքը, ասենք, ասենք այդ դուք TensorFlow GPU-ի եք օգտագործում, այդ TensorFlow GPU-ն, որ ասենք ինստալ եք արել հենց բանի վրա, ինքը ասեն, որ մատրիցների բազան պատկում անեք, ինքը այնտեղ բաների GPU-ի վրա է անելու, դուք առանձին չեք նշում, որ գնա դու ես գործողությունը արա CPU-ի վրա, դա առանձին դա չեք նշում, բայց ոնց որ вообще training-ը կոդեր գրելուց, հա, միշտ աշխատում են նենց գրեն, որ բան լինի, էլի, այսինքն CPU, GPU, ասենք ինչ-որ գործողություն մեկա CPU-ի վրա, հա, կատարվել, օրինակ եթե նկարների վրա եք train անում, այդ նկարը, որ գնա կոմպի միջից կարդա, այդ գործողությունը CPU-ն է անելու։ Բայց պետք է կոդը նենց գրել, օրինակ, որ GPU-ն չդնի սպասի CPU-ին, որ մինչև CPU-ն գնա այդ բանը կարդա, հա, նկարը կարդա, հետո պաստա GPU-ին, որ GPU-ն գնա այնտեղ training անի, gradient descent անի կամ ինչ անի, էլի։ Ինչոր տես բան պահել կա, էլի, այսինքն դուք ուզում եք ձեր կոդը լավ օպտիմալ աշխատի, որտեղ կապ չունի TensorFlow-ը, Python-ը չա ինչա։ Այսինքն միշտ պետք է ինչ-որ տես CPU, GPU-ն չէ սինխրոնիզացիա պահել, էլի, երբ որ դուք իսկ այդ դելեգացիան էլի է, այսինքն աշխատանքի GPU թե CPU-ը TensorFlow-ի library functionality-ա, չէ՞։ Հա, այսինքն եթե դուք գրում եք TensorFlow-ով, դուք միշտ կարող եք նշեք, թե այս ինչ գործողությունը ինչի վրա ավի CPU-ով թե GPU-ով։ Բայց եթե դուք ինչ-որ մի բան անում եք NumPy-ով, ինքը ավտոմատ աշխատում է CPU-ի վրա, էլի։ Այսինքն կարելի է ինչ-որ գործողություն ասի NumPy-ով անել կամ այդ NumPy-ի library-ներով։ Մենք իրար հետ բան չնոր չենք հասցնի, մենք կոդեր գրենք, հա, որ تنس CPU, GPU, تنس սինխրոնիզացնել բանը, չոր تنس բաներ անի, բայց մենք չոր TensorFlow-ով تنس end-to-end չոր կոդ գրելու ենք իրար հետ, էլի։ Ինչոր կոդ էր, ասենք TensorFlow-ի տարբեր բաներով, էլի։ Ուշմ ինչոր լիքը բան իրար հետ անելու ենք։ Դա բայց մի բան ասեմ, ոչ Nvidia GPU-ների վրա արվում է, framework-ը, որ ասենք Radeon-ի բանի վրա, GPU-ն կամ PlayStation-ի վրա անի։ Չգիտեմ ճիշտ ասած, չգիտեմ, բայց պիտի որ էս իստումա կարելի է, էլ էս հիմակվա, այսքան գիտեմ, որ կան GPU-ներ, որոնք Nvidia GPU չեն, բայց իրանց վրա նաև TensorFlow եւ այլն իդումա քշը, տենց բանկը, տենց GPU-ներ կան, բայց չգիտեմ արդյոք սաղ GPU-ների վրա էս ամեն ինչը հնարավոր է անել, չգիտեմ ուղակ։ Մի խոսքով էս եթե ինչի մասին որ խոսացինք, հա, հիմա TensorFlow-ի բացի ինչ library-ներ կան, հա, ասենք ստեղ TensorFlow, այս առաջինը TensorFlow-ի լոգոն է, հա, այստեղ Julia-ն է գալի, հետո MXNet, Keras եւ այլն, այստեղ ինչ ասես, հա, Kafka, այս գրակո Python-ն է, Python-ն է եւ այլն։ Նայեք, օրինակ, այս TensorFlow-ն Google-ին է, հա, Google-ին է այս բանը, Python-ը ու Kafka-ն, դրանք Facebook-ին են։ Նախ չէր, ասենք, այս CNTK-ը Microsoft-ին է եւ այլն, հա։ Գնամ եմ մտած մեծ կամպանիա իր բանն է, հա, դնում, իր համար իր framework-ն է ցակում, մարդիկ այդ օգտագործում են։ Մենակ այս Tiano framework-ը, ինքը չգիտեմ ու նա Tiano framework-ը, բայց ինքը այդ արդեն չի զարգանում։ Ստոպա տված իր բանը, ինքն հակառակ հիմա քաշեք օգտագործեք եւ այլն, բայց ինքը թազա բանը իր ամեջ չի հավելացում, որտեվ չի հասցնում մնացածի հետևից, հա, TensorFlow-ի բանը հետևից չի հասցնում ուղղակի։ Իսկ որ գրածա այսինքն հենց դրանց մեջ տիպը built-in կա այդ ամեն ինչը։ Ինչո՞ւ լսեցի կտրեցել բախտյան։ R ու Julian ծրագրման լեզուներ են, չէ՞։ Հա, R ու Julian ծրագրման լեզուներ են, որոնց մեջ կա հատուկ deep learning-ական մաս, էլի, որ դու պետք է deep learning-ական մաս ունենաս։ Հա, built-in մեջը կա։ Okay։ Լավ, հիմա նայեք, հիմա եկեք մենք հասկանանք, թե գրաֆիկները ո՞նց է, ինչ որ բաների այդ գրաֆիկները ո՞նց է փոխվել, ոնց ինչքան գրաֆիկ կարողացել բան եմ արել, հա, այդ հանել եմ ինտերնետից, բայց
es վերջի բաների վրա, հա, այսինքն վերջի տարիների վրա, այս վերջի երկու տարվա վրա շատ քիչ տվյալ կար, հա, այսինքն ինչ որ ուսումնասիրած, այդ ինչ որ բաները հեսա կնայենք, հա։ Այսինքն նայեք, այստեղ մինչև 2018 թվի վերջերն է, հա, ենթադրենք այստեղ։ Մինչև 2018 թվի վերջերը ինչ interest է եղել, հա, ինքը բանի։ PyTorch-ի, TensorFlow-ի, Keras-ի ու Caffe-ի, այսինքն նայեք, TensorFlow-ն միշտ կարելի ամենաբարձրն է եղել, դու Keras-ն է եղել, հետո էս կապուտը տեսեք, PyTorch-ը այսինքն քիչ-քիչ բարձանում է, հա։ Շատ քիչ է եղել, տեսեք, ես քիչ-քիչ սկսել եմ բարձանալ։ Այսինքն interest-ն այդ over time-ը ինչա եղել, այդ հետաքրքրությունը մարդկանց ինչ բաներով է եղել, ինչ framework-ով է եղել։ Հիմա ասենք Google Search-ով, Google Search-ով ասենք մարդիկ search են անում, որ ինչ որ TensorFlow-ի ինչ որ մատ, չգիտեմ, error-ը է եղել կամ ինչ որ library ուզում են նայեն բան։ Այսինքն Google Search-ով էլի 18 թվի վերջերի տվյալներ է, հա։ TensorFlow-ն էլ ցեկ ամնաշատն է, հետո Keras-ն է եղել, ասենք PyTorch, Caffe եւ այլն։ Ասենք GitHub-ի activity-ն, հա, ասենք չգիտեմ, ինչ աչքան աշխեր է, ինչքան աշխեր է, ինչքան մարդիկին հետևել, հա, այդ բանին, GitHub-ի repo-ին, որը ասենք եղել է TensorFlow-ով կամ ասենք ուրիշ framework-ով, հա։ Միշտ TensorFlow-ն ամնաշատ է։ Ասենք սա ախտերը TensorFlow-ն ամնաշատ այդ activity-ն ունեցել GitHub-ով։ Կամ ասենք TensorFlow-ն Keras-ի վրա է աշխատում։ Հեսա կխոսենք դրա մասին, հա, հեսա դրա մասին կխոսենք։ Հետո ինչ ա եղել, հետո այսին նայեք այս online job listing-ները, այսինքն LinkedIn-ում ասենք որ մարդիկ աշխատանքի հայտարարություն են գցում, ու ասում են այդ ասենք machine learning կամ deep learning-ը անով են գուզում, ու ինքը ինչ պետք է իմանա, հա։ Ասենք այս կանաչը LinkedIn-ն է, հա, այս այդ մոկ կանաչը տակի որ կա, ինքը ասենք տեսեք կանաչը TensorFlow են պահանջում մարդիկ, որ իմանան, հա, որ ընդունվեն աշխատանքի։ Շուտ սաղտերը ամաշտը TensorFlow-ն է, հա, եղել։ Հիմա նայեք, ուրեմն որտե մի նկարը չկար, հսա մի ոպը, աշկի ստեղ չեմ դրը։ Տեսնում եք, ասենք էս Google Search-ը բանի, PyTorch-ը ու TensorFlow-ը ոնց է եղել, ես կապտո TensorFlow-ն է, ես բանը PyTorch-ը, հա, զազրագույնը։ Ասենք տեսեք, սենց եկելա միջով ես բան թվել, տասին թվել, ես PyTorch-ը եկել սենց հասելա բանին, հա, սենց TensorFlow-ն մի քիչ ընգելա, PyTorch-ն եկել հասելա իրան։ Այսինքն հիմա էս PyTorch ու TensorFlow-ը ոնց հավասար ոնց ոնց լավ օգտագործում են, հա, մարդիկ։ Եվ PyTorch եւ TensorFlow։ Եթե երկրորդը երբ է դուրս եկել։ PyTorch-ը երկրորդ դուրս եկել, PyTorch-ը ոնց որ թե 16-ից է TensorFlow-ի երկրորդը։ TensorFlow-ը երկրորդը դուրս եկել 2019 թվականի վերջում, հա, այստեղ է դուրս եկել։ Ահա, օքեյ, օքեյ։ Լավ։ Հիմա այսինքն էս PyTorch-ը լավ եկել հավասարվել է TensorFlow-ին, հա, բայց մեկա TensorFlow-ն ինչ-որ առումներով ինչ-որ առավելություններ ունի էս բան PyTorch-ի նկատմամբ, բայց կարող է հետո էլ PyTorch-ը գա ինչ-որ բանով անցնի, էլի։ Կոնկրետ ես միշտ աշխատել եմ TensorFlow-ով, բայց առանց ինչ-որ բաներ ա պետք եղել, էլի այլն PyTorch-ով, հա, ինչ-որ ասենք ինչ-որ open source ինչ-որ բաներ ա պետք եղել, ոնց էլ պետք է աշխատել, ասենք որոնք PyTorch-ով են եղել, հա, այս open source ինչ-որ կոդեր։ Ու դրա համար ասենք աշխատել եմ PyTorch-ով, կամ ինչ որ պետք է աղել, ինչ որ մի հատ neural net-ի inference, ասենք որ train-ը արած եղել TensorFlow-ով աշխատացնել PyTorch-ով, օրինակ, այնպես որ բաները կարող է գործի ընթացքում պետք լինի անել, էլի։ Բայց ես հիմնականում աշխատել եմ TensorFlow-ով, էլի, այդ էլ հիմնական կետերից մեկն է, թե խենք մենք հիմա TensorFlow-ով անցնում, էլի։ Լավ, հիմա հա, այս TensorFlow-ն TensorFlow-ը ոքսի մասին երկու բառ, հետո երբ որ էս PyTorch-ը եկավ բան արեց, ինձ լավ հավասարով TensorFlow-ն, TensorFlow-ն անցավ ասեմ TensorFlow-ը երկուսին, ու ինչ արեց ինքը, հա, ունես ուրեմն Keras library կա, էլի էս Keras framework կա, հա, ոնց որ նոր խոսացինք, այդ որը էլի ահագին հայտնի է, հա, էս Keras-ը, ու Keras-ը քիչ շատ high level, հա, այսինքն էլ շատ արագ, էլի Keras-ով լինում է շատ արագ կոդ գրել, հա, այսինքն շատ արագ մենքան ինչ որ մա training կազմակերպել, ու ասենք շատ արագ, ասենք չգիտեմ, ինչ որ այդ MNIST dataset-ի վրա, այդ թվերի ճանաչման dataset-ի վրա շատ միանգամից 95% accuracy-ի ստանալ։ Շատ արագ, հա, ասենք մի 5 րոպեվա ընթացքում կարա կոդ գրեք ու ստանաք, հա, այդի։ Keras-ը ու Keras-ը ոնց որ sensor, հա, Keras-ը նենց էլ գրած, ինքը ինչ որ API էր, էլի, ինքը իր տակից ու կուզեք կաշխատացնել TensorFlow-ը, կուզեք կաշխատացնել բան այդ Microsoft Head Library-ին, ընդ կուզեք ուրիշ բան էլ, այլ ինքը ոնց որ նենց էր գրված, որ իր backend-ը դուք որը ուզեք կարավ լինել, հա, ինքը այդ սաղի վրա էր աշխատում էր։ Հետո TensorFlow-ը որտեսա PyTorch-ը այդպես շատ արագ experimental-ի բաների համար մարդիկ շատ են օգտագործում, վերցրեց այդ Keras-ը, վերես մտրեց ընդ իր բանի մեջ, հա։
Ու ոնց որ իրանք են նշում իրանք այդ speech-երի ժամանակ, իրանք կիրառած զրոյից թազա implement են արել հենց TensorFlow-ի մեջ։ Հիմա դուք կարա գրեք from TensorFlow import կիրառած, էլի, այսպես TensorFlow 2-ի մեջ։ Ու դրանով շատ արագ ինչ-որ training-ներ անեք։ Այսինքն TensorFlow 2-ը հենց երկու մասից է, հա, ասես բաղկացած, բաղկացած TensorFlow բանից, TensorFlow կիրառածից ու բաղկացած հենց native սովորական TensorFlow-ից, էլի։ Մենք իրա հետ տենց էլ ուսումնասիրելու ենք, էլի, սկզբից TensorFlow-ն մեկ հեսակ խոսանք, հետո գնալու ենք դեպի TensorFlow կիրառած, հետո TensorFlow կիրառածից հետո սովորական TensorFlow արդեն, էլի։ Հիմա ինչ կարա անի TensorFlow-ն, հա։ Ուրեմն TensorFlow-ն ոնց որ կարա իրա մեջ, ոնց որ կարա ոնց որ այդ կոդերը հանկարծ թույլ տալիս նենց գրել, օրինակ կարա, ասենք, տարբեր GPU-ների վրա TensorFlow-ն աշխատացնեք։ Ասենք կարա ինչ-որ կոմպ լինի, որի վրա մի հատ GPU չլինի, մի քանի GPU լինի, ու դուք այդ training-ը կազմակերպեք այդ մի քանի GPU-ի վրա։ Ու ասենք թույլ տալիս, որ դուք վերցնեք, ասենք, չգիտեմ, այդ ձեր առած computation-ը որ կա, այնինչ որ ասենք մի բան այդ ստացելեք նեն ընդհանցի inference-ը, ասենք մի հատ ինչ-որ բան, ինչ-որ մի հատ ֆունկցիա կանչում, հա, ինքը ոնց որ մի անգամ ձեզ նենց վերսիա տալիս, հա, TensorFlow-ի, որը կարաք mobile device-ի վրա լավ deploy անեք շատ արագ, հա, ինքը ձեզ մի հատ ինքը վերսիա տալի, TF Lite-ա կոնկրետ կոչվում, այդ TF Lite-վերսիան ասենք կարող եք, ասենք լավ արագ deploy անեք, հա, ինքը Android-ի համար TensorFlow-ն առանձին մի հատ բան ունի, որ Android-ի հեռախոսների վրա լավ deploy լինի, առանձին բաների համար ունի, հա, այդ iOS-ների համար, այսինքն ինքը տենց ամեն ինչ արածա, որ դուք շատ արագ կարողանաք ձեր ինչ-որ տենց մոդելը ստանաք, հա, ու ասենք, չգիտեմ, ոնց որ ուզում եք շատ փոքր բանի վրա, ասենք device-ի վրա, ինչ-որ մի բան deploy անեք, միշտ ասենք, որ TensorFlow-ը սարքած այդ մոդելը, Վերսում է TensorFlow Lite են սարքում, TensorFlow Lite թեթև, էլի, այսինքն ինչ-որ թեթև բան է ինքը բան բերում, ու ոնց որ թեթև բան է սարքում, որ կարողանաք լավ տեղադրեք այդ մոբայլի վրա, էլի։ Ինքը այդ TensorFlow Lite-ը, ասենք, օպտիմիզացիաներ է կատարում ձեր փոխարը։ Հիմա TensorFlow-ն սաղ այդ computation-ները, որ անում է, ոնց որ ինչ-որ այդպես գրաֆի տեսքով է, հա, ներկայացնում իր սաղ computation-ները, որը շատ օգտակար է այդ debugging-ի եւ այլնի համար, հա, այդ debugging-ը ոնց որ մենք իր հետ կնայենք, հա, ի՞նչն է լավը, ոնց որ այդ գրաֆիկական տեսքը, գրաֆի, ոնց որ գրաֆի տեսքով ներկայացնելը ձեր neuron-ն հանդեպան ինչով է ձեզ օգուտ, ու ոնց է պետք գալու, էլի։ Նա ասինչ է, որ եթե ասում TensorFlow-ն ձեզ ինչ-որ մատ բանա թույլ տալիս, հա, չի շնակում, որ այսքան ասենք Python-ը եւ այլն չեն անում, հա, բայց այս ամեն ինչը TensorFlow-ն անում։ Ու ասենք մեզ բան չկա, էլի, որ ասենք Python-ը կարան անի, բայց TensorFlow-ն չկարան այդ անի, բայց հակապակը կա։ Ոն TensorFlow-ն ինչ է անում, ինչ որ մատ TensorBoard-ը հասկացողություն ինքը ունի, հա, TensorBoard-ը ասենք, երբ որ դուք ուզում եք տնակ, ասենք ձեր training-ի ընթացքում, ձեր loss-ը ոնց է փոխվում։ Ձեր loss ֆունկցիան-ը ասենք ոնց է փոխվում, ասենք ժամանակի ընթացքում ոնց է աշխատում ձեր բանը, train-ը, ասենք validation-ը, ասենք ոնց է ձեր loss-ի ֆունկցիաները փոխվում ժամանակի ընթացքում։ Այդ ամեն ինչը դուք կարող եք տեսնել, ոնց որ ուղղակի այնտեղ մի հատ տող գրելով, այսինքն դուք այնտեղ բանում ձեր կոդերի մեջ մի հատ տող եք ավելացնում, որ ես ուզում եմ ոնց որ տեսնեմ այս իմ բանը, այս ֆունկցիա, այս output-ը գրաֆիկական տեսքով։ Ու всё, ինքը այնտեղ նենց անում, որ դուք գրաֆիկով կարողանալու եք այդ ամեն ինչը տեսնել, էլի։ Ու ես ասենք Python-ը ինչ-որ մի բան ունի, հա, իր մեջ ինչ-որ wisdom ունի, TensorBoard-ի փոխանակող այդ wisdom-նա, բայց մարդիկ բան արա, ասենք նենց են արա, որ այս TensorBoard-ը բերում ինտեգրում են Python-ի մեջ, էլի։ Այսինքն Python-ի մեջ այդ loss-երը կարողանում են TensorBoard-ով գրել, էլի, որտեղ այդ Python-ի այդքան է լավը, չէ՞, TensorBoard-ը ագին լավ։ Այդ TensorFlow-ն ոնց որ շատ ինքը percent բաներ կա, էլի, այնտեղ հիմնականում ասենք TensorFlow Python-ի համատության մեջ, ասում են, թե ասենք երկու բան են, հա, համատում, ասենք training-ը որն ավելի արագ անում, TensorFlow-ն լավ արագ չենանում թե բանը, Python-ը, ու մեկ էլ ասենք inference-ը, հա, երբ որ գալիս է test-ի վախտը, ու մատ x-ը տանք output-ը ստանանք, ու որն է այդ ժամանակ արագ անում, հա, ու TensorFlow-ն շատ ոնց որ training-ը, այդ ինչքանով որ ես եմ տեղյակ, հա, այդ բանը, վերջի Python-ի զարգացումներից չգիտեմ, բայց ասենք, չգիտեմ, մի կես տարի առաջ TensorFlow-ն բանով training-ով էլ inference-ով էլ լավ արագ էր, հա, ինքը լավ ոնց Python-ի անցածում էր, էլի, բայց հիմա ինչ-որ մոդելների դեպքում Python-ի inference-ը ավելի արագ գալում, քան TensorFlow-ի inference-ը, եթե իհարկե TensorFlow-ն այսպես բաներով չեն կանցկացնում, հա, չեն կանցկացնում TF Lite-ով եւ այլն։ Այս ինչը որ ես ասում ժողով, սա բանը, հա, ինչ-որ տենց
մատերի վրա եմ ասում, մատերի վրա պետք է հասկանալ, էլի այս պահին ավել բան ձեզ չի սպասվում։ Ու թերգրաֆան էլ ամեն ինչի վրա կարող ենք ռան անենք, հա GPU, CPU, TPU, ոնց որ ինչ ունեք, կարող ենք դրա վրա ռան անենք, հա թերգրաֆան։ Ու իր basic code structure-ը ոնց է։ Basic code structure-ը հետևյալն է, հա, ինքը կամայական ֆունկցիային ուզում է նայել որպես computational graph։ Ինչ հաշնակում նայել ինչ-որ ֆունկցիան computational graph-ը, ինչ որ գրաֆիկ պետք է լինի, լավ, ասենք, ռանցնենք։ Հիմա ասենք տեսեք, այստեղ ես տալիս եմ ինչ-որ բաներ, variable-ներ, հա, ինչ-որ x, y-ներ եմ տալիս, այս ռոզվի մեջ գրած է x, այն կապուտի մեջ անգամ է, էլի գրած, անգամ գործողությունն է, այսինքն կլորները, operation-ները։ Հիմա ասենք, կարակ ինձ ասեք, ես վերջում այս պլյուսից ինչ ա դուզ գալու։ Այստեղ ես x, y երկուսը տվել եմ։ Մի ոպը մեր դեպքում ասենք թվեր է, տենզոր, թե մատրիկս։ Թվերը, իրական թվեր ա սա։ X քառակուսի անգամ y գումարած 2y։ X քառակուսի 2 գումարած 2 գումարած y։ Այսինքն այստեղ սա էս անգամի մեջ 2 հատ x-ը հա մտնում, այսինքն ինչ հաշտակում ես x-ից անգամի զուսակալի x քառակուսի։ Հետո ես մի անգամի մեջ մտնում ես x քառակուսի y։ X քառակուսի y, այսինքն x քառակուսի անգամ y-ը դուզ գալի ես մի անգամից։ Ես գումարած մեջ y + 2 y-ը երկուսը մտնում ես y + 2-ը դուզ գալի։ Հետո ես x քառակուսի y-ը y + 2-ը մտնում ես գումարման մեջ ու դուզ գալի x քառակուսի y + y + 2-ը։ Եթե ճիշտ ասացի հա։ Բայց քնթեշան գրաֆ հաստատողությունը այդ է, հա, որ ասենք ամեն մի հատի գործողություն գրաֆի գագաթի տեսքով է ներկայացված։ Ունեմ այդ operation գրաֆի գագաթա ինչ որ։ Ու TensorFlow-ն հենց իր տակից ինչ քնթեշան անում է, սա ենթադրում է սենց է, հա, այդ գրաֆիկական տեսքով։ Եթե որտեղից է գալիս։ Ասենք սենց բան։ Եթե ես ուզենամ մենակ ասենք ունեմ այս գրաֆը, հա, իր մեջ, ասենք մատ ֆունկցիա եմ գրել, ու ինձ ասեմ մատ IS-ը output-ը, ասենք լավ, այս պլյուսի output-ը հետ դուր։ Ինչպես y-ը x-ով մտել, ինձ y + 2-ը հետ դուր։ Ինչպես մատ գրաֆը ինքը կարող, ինչպես մատ ֆունկցիա են գրել, հա, որ հետա տալիս x, y, x-ը վերցնում, վերջում էս վերջինը հետա տալիս։ Ու սա գործողությունները արել ենք։ Մենք կարանք գնանք, իրեն ասենք այդ գործողությունները հա արել ես, լավ ես արել, բայց ինձ այս operation-ի պատասխանը դուր էս պլյուսի։ Այդ դեպքում ինքը կաշխատացնի մենակ այս subgraph-ը, հա, այսքան մասը կաշխատացնի։ Այս subgraph-ը կաշխատացնի ու վերջ։ y + Ինքը նախորդն այդ մյուսների հետ գործ չի ունենա ընդհանրապես, այս x-ի x-ի գեկները որ մտնում է։ Որ հասկանաս որտեղից։ Հա, որ հասկանաս այսքան որտեղից է դատան, հա, ինչ որ սխալ գնաց է կամ բան այդ։ Հա, այ այն դեդագնի համար շատ համար է, էլի, այսինքն եթե ուզում հասկանամ printer արածնես էլ յարանքը։ Ահա, ահա, այսինքն եթե ուզում հասկանամ այս պլյուսը, ինձ ի՞նչ է տալիս, ասենք պլյուսը ինձ ի՞նչ է տալիս, ես հեշ բաֆավի չէ որ գնամ այս անգամները այս գործողությունները անեմ, հա, ասեր, ինքը հասկանաս ինձ պետք չէ որ դու հասկանաս թե այս պլյուսի output-ը ինչ ա եղել։ Դամը մենակ է դեմ աշխատացնում ու վերջ։ Իսկ ես ինչ որ հանգնում եմ։ Ահա, sorry։ Սենց վիզուալ մենք տեսնում ենք, որ կարող ենք։ Ես էլ ուզում եմ։ Այո, այո, վիզուալ tensor board-ում սա վիզուալ երևում է, հա, այսինքն tensor board-ը որ ինքը բան է կանում, ասենք դա ֆունկցիա է գրում, դու tensor board-ում կանչում ես, ինքը այս sense գրաֆիկական սա բանում ցույց է տալիս tensor board-ում։ Սա հատիկ-հատիկ էս բացակայած գումարում սա կարող եք տեսնեք այնտեղ, էլի։ Այսինքն էս computation graph-ը է սա ու ամեն ինչ ոնց որ ֆանկացած ինք ֆունկցիա դուք ինչ էլ գրեք, հա, ինքը լինի բուլյան, ասենք չգիտեմ, if of ես իմ if of կամ գումարով ես ինչ-որ, ինքը սա ֆանկ գրաֆիկական տեսքով ներկայացնում իր մեջ։ Ֆանկացած բան։ Այսինքն կամայական ֆունկցիա որպես computational graph-ը նայեմ, հասկացանք computational graph-ը հասնելով ինչ ենք հասկանում։ Հիմա նայեք, ինչ է նշանակում այդ computational graph-ը ստանալ, էլի։ Գեկնալ փորձենք, բան անենք, հա, մի քիչ մեր օրինակի դեպքում հասկանանք։ Ասենք ընդհանրենք sense մի բան եմ, հա, անում, ասենք w x + d գործողություն եմ ուզում անեմ, հա։ Այս x-ը իմ նկարն է, ասենք նկար եմ տալի, այս w-ն ու b-ն է, ասենք հա նույնն են, հա, ասենք train եմ արել, լավ w b եմ ստացել։ Հիմա հա ուզեմ ինչ-որ մի հատ նկար տամ, հա ուզում եմ պատասխանը ստանամ։ Ես ինչ գրաֆ եմ ունենալու, գրաֆը սա ալնելու, հա, ասենք x-ն ալնելու, հա, այստեղ ասենք w-ն ալնելու, b-ն ալնելու։ Հետո ի՞նչ է կատարվելու, գալու են սրանք բազան պատկվեն, հա, այստեղ դո գնալու են սրանք գումարվում, օրինակ։ Ուստեղ է wx + b դուզ գալու։ Հիմա նախ ասենք լավ, ընդհանրենք այս ցանցը կառուցել եմ, ուզում եմ տեսնեմ արդյոք ճիշտ եմ կառուցել այս ցանցը թե չէ։ Արդյոք օրինակ ես այս x-ը որտեղ գրել եմ, հա, այս x-ը w-ն որտեղ կա, արդյոք այս w անգամ x գործողությունը լինում ա անել։ Ես կարանամ w անգամ x գործողությունը անեմ։ Նույն չափի։
Du kannst Graf Karlsson, ka, uinke, mian, kam es denn um, as, du arantes x italo, hast, arant x italo, in Kraften, idamage, und so bin ich x shape von einer Lob, hast, kann man du kannst du wx gorge aus dem Dinelu aus der Ranel. Achok in Jerudisch gorge aus dem Dinelu kam Chilinelu. Ich kann arant du kannst x italo, arant in kannst computational anelu, w ankam x anelu. In Kraft, hast, kann man in Kraften, hast, kann man du kannst basen, hast, kann man check karan, ka, w ankam x chikaralini, uga ist der. Ինքը ձեզ հետի ասում է, որ W անգամ X հնարավոր չի անել։ Ուետ ինքը ասում է ձեզ W անգամ, այսինքը առանց ձեր X-ը տալու, առանց ձեզ նկարը փոխանցելը, որ դուք առանց նկարը մինչև փոխանցելը, դուք ասեն իմանում եք, որ ձեր գրաֆը սխալ է կառուցածել, այսինքն պարզապես չէ գաք հասնեք նրան, ստեղից էս նկարը տաք սրան, հա, նկարը մտցնեք էս X-ի մեջ, որ այդ գործողությունը ինքանը ձեզ վերջում պատասխան տա։ Այսինքն էս գրաֆով գրել է, ինքը ասում է գրաֆը ինձ ասա ինչ է լինելու, մատենամ դու ճիշտ ես սարքել թե չէ։ Հետո ինչ կուզես, ասեն կմցնես, կհաշվես, հա։ Այսինքն այդտեղ բան կա, հա, երկու գործողություն կա։ Գրաֆը սարքել, եկեք դի ֆիքսենք։ Գրաֆը սարքել չի նշանակում computation-ը անել։ Այսինքն որ դու գրաֆը սարքում ես, ինքը չի նշանակում գնում ասյո ես W-ն բազան պատկում է X-ով կամ ինչով, տենց վերջում ինչ որ output-ա տալու։ Չէ, ինքը ոչ մի բան չի անում։ Մինչև դուք չասեք, գնա սկսի computation-ները։ Իսկ գրաֆն էլ գնա սկսի computation-ները։ Այդ դեպքում կոչվում է այդ գնա սկսելը կոչվում է session cancel։ Բան, TensorFlow-ը մեկում, հա։ Այս session գաղափարը շատ կարևոր է, շատ կարևոր բան է։ Այս session-ը ոնց որ է, այլ այսքան դուք կընդդեմ գրել եք, այդ օրինակ ես ասացի, չէ՞, նկարի վրա ցույց տվեցի այդ գրաֆը, ասի հիմա կասեք, այդտեղ ինչ գործողությունա վերջում լինում։ Ասեք, ինչա վերջում դուզ գալիս։ Դուք այդ session-ի պարտականությունը արեցիք, հա։ Դուք եկաք, ասենք, ասեք, եթե XY-ը ես ինչ լինի, պատասխանը ես ինչ դուս կգա, հա։ Թե X-ը վերստեմ 1, Y-ը վերստեմ 2, պատասխանը դուս կգա ես ինչ։ Այդ session-ի գործողությունն է, այսինքն session-ը ընդ էր այդ հաշվարկները կատարողն է։ Իսկ մինչև հաշվարկները կատարելը կա գրաֆը սարքել, հա։ Այսինքն մենք ուզում ենք գրաֆը սարքում ենք, մա debug-ին դամ տանում ենք արդյոք ամեն ինչ լավ է թե չէ։ Հետո երբ որ ասենք պետք է այդ գործողությունները անել, session-ը կանչում ենք, ասենք, «Սյո, գնա այդ գործողությունները տարա դու ամեն ինչ»։ Այսինքն այս TensorFlow-ն է գաղափարը, ամենակարևոր գաղափարը session-ն է։ Այդ session cancel, session matlab, այսինքն դա հետ կբացենք, էլի այդ session-ը։ Բայց TensorFlow-ը երկուսում session գաղափարը հանվել է։ TensorFlow-ում չկա session գաղափար, ու ինքը ավտոմատ տակից կանչում է այդ։ Այսինքն այնտեղ դուք թե check տնում, հա, explicit check տնում եք, բայց ինքը ավտոմատ տակից կանչում է։ Ու դուք պետք է հասկանաք այս session-ի աշխատելու ձևը ինչ է, որ այնտեղ կոդը ճիշտ գրեք։ Որինքա ասենք չվեկալի ինչ որ հազարած session բացի կամ ինչ մի հատ էլ session բացի իրան հերիքան է, էլի։ Իսկ դուք պետքա TensorFlow-ը մեկը հասկանաք, թե session-ը գաղափարը ինչա, որ գնաք TensorFlow-ի տակ հասկանաք, ոնց որ փորձեք այդ ամեն ինչը անել, էլի։ Այսինքն միած բան, հա, ֆիքսենք։ Կա graph կառուցել ու կա session-ին կանչել, հա, որպեսզի ինքը վերցնի սաղս operation-ները execute անի։ Սաղս հաշվարկները ինքը անի։ Այսինքն graph-ը ցույց տա տալի հաշվարկը հնարավոր արդյոք չէ, ու նոր հետո արդեն ասում է։ Այո, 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 այո։ Okay. Հիմա այս է basic approach, հա, բայց ասեմ TensorFlow-ի այդ վերջին բաներում, հա, TensorFlow-ի վերջին վերսիաներում 1-ի, հա, TensorFlow 1-ը ասենց 1-ի 1, 1-ի միջով 15 կա, հա, ու 1-ի 14-15-ում արդեն այս մեծ բան մտավ, Y mod հասկացողություն մտավ, այս Y mod-ը էդի է, որ session-ի գաղափար չկա, հա, ինքը միանգամից սա հաշվողները կատարում է, երբ որ դուք միացնում եք այդ Y mod-ը, դա կոչվում է Y execution։ Ու հիմա TensorFlow-ը երկուսում այդ Y mod-ը by default միացրած է։ By default է Y մոդում հաստատ ու սա է Y մոդում է կատարվում, այսինքն by default ինքը սա գործողությունները անելու է TensorFlow 2-ում, որը ինչ որ տեղը խանգարելու է ձեզ։ Հա, Վահրամ ասա։ Իսկ կարանք անջատենք այդ միասին։ Կարանք TensorFlow 2-ում, TensorFlow 2-ում էլի անջատենք, բայց ոնց որ տենց հետ ենք գալի TensorFlow 1-ին, էլի։ Մենք կարանք TensorFlow 2-ում էլի անջատենք ու всё, ամեն ինչ վարվենք, ոնց որ TensorFlow 1-ում ենք անում, բայց դա ոնց որ հաստատ ինչ որ բաներ ավելի դանդաղ կաշխատի, քան երբ որ դա միացած լինի, որտեղ մարդիկ այդքան գործ են արել, ու արդեն session-ը բան իրանք ավտոմատ տակից կազմակերպում են, էլի, հաստատ իրանք ավելի լավ կազմակերպեն, քան ես կամ դու, էլի։ Ուրեմն, այս բանը, computational graph-ներում, այս բաներում, հա, այդ TensorFlow-ի մեջ սարքումը,
So in chess node in chernen, ha, if node has got graphic gagat has got so good in chernen. Then operator nernen, ha, change operation nera katarvum. Ankama gumaratza, ifa, gaminchat, and spanner, variable neren, ha, I think xy, gaminch, constant neren. I said, sag node the work, come constant and come variable and come operator and operator, ha, spider itself. At edge of the work, ha, I can stack or neck is nahortum. As edge of work, as tech is good master, as in case nodi, arjek nadus gadisa, think I had x a verse like make, Nishanakuma is nodi, sa, mesh. Dusagali make and come, elquat make, but must make and come make gorts of which nakatarum. It has glory match at make and come make gorts of which nakatarum, to as miss lucky to sagali make, ha, the output nadus gali. As soon as cohere a worker, as lax in the work on as graphy. Isn't often tavernen, come tenser nernen, ha? Թե այդ նոդի մեջ ինչ թիվա պահվում, էլի, այդ edge-երը դրանք են։ Այսինքն իհարկե կարա դնել սկալյարներ, հա, կամ նաև վեկտորներ, մալտիստներ ու արդեն տենզորներ եւ այլն, հա, կամ կարա լինի դաժե բուլիա։ Բանկարում հարցնեմ։ Ըհը։ Եթե մենք տենզորներ ունենք մի քանի հատ, իրանց այդ բազմապատկումը ո՞նց է կանոն, որտեղ տարբեր ձևեր կան, ու տարբեր ձևեր չեն, բայց ինչ չի թվում, դե սովորականը զուտ Ու բազում այդ 10 հատ 5-7 չափանի մատրիցը բազում պատկում է 7-6 չափանի մատրիցով։ Այսինքն եթե ուղղակի զուտ իր բանը գրես, բազում պատկածը գրես, հա, ինքը զուտ տենց է անելու։ Պետք է գրեմ, որ ներեւ այլ, այսինքն եթե ես ասում եմ S shape-ի մի բան ունեմ, 10 5-7, ես ինչ ա նշանակում, ես գրամ գրեմ 10 հատ 5-7 չափանի մատրիցում է։ Եթե ուզում ես այս չափի տենցը բազում պատկեմ, ասենք 7-6 չափով, հա, ինչ կսոթ վերջում 10 հատ էս 5-7-ը բազմ պատկում է ասենք 7-6-ով ու դες հետա վերադարձնու 10-5-6 չափի էլի օրինակ այսքան դու ընդք հա պետք է հետևես հա եթե դու նայես ոնց ես ուզում բազմ պատկի հա ասենք թղթի վրա հասկնաս ոնց ես ուզում բազմ պատկի ու համապատասխան իր մեջ իմպլեմենտ անես էլի բայց դա դիֆոլտ ինչ որ sense մի բան բայց էս գործողությունը այդ քնիկը փաստացի տենզորների բազմապատկում չի անում, ես ուրիշ չեմ։ Դե տենզորների բազմապատկում տենց չկա սահմանած, էլի կոնկրետ, որ ասեն տենզորների բազմապատկում, էլի, այս որ ամենտեղ տարբեր ձև ինչ-որ բաներ կա, որ տենզորների բազմապատկում սահմանած, բայց կոնկրետ ինչ-որ տենց բան չկա, էլի։ Մի խոսքը հատկացա մեր։ Հա, այս կոնստանտները fixed value տենզորներ են, հա, այսինքն trainable ոչ մի բան չկա իրանց մեջ, հա, այսինքն ուղղակի ինչ-որ թիվ է գումարվում կան, չա, իրանք trainable կարան չլինի։ Հիմա այսպես variable-ներն ու tensor-ները, հա, ինչքան այդ variable-ներ կա, իրենք սաղ կզնարժեքավորվում են սեսիայի ընթացքում։ Այսինքն այս սեսիան ինչ է անելու, հա, այդ սեսիան, որ բացում ենք, կանչում ենք, բան ենք անում, հա, wx plus b-ն, հա, ու ինչ ենք ուզում անենք, ուզում ենք ասենք strength, հանենք y-ի քառակուսի, սա մինիմիզացնենք, հա, սա համար ինչ են, ինչ պետք է անենք, մենք պետք է wx b-ն պատական initialize անենք, հա, ու որ այդ wx b-ն պատական initialize անենք, հա, random, այդ սկսենք այդ մինիմիզացիոն process-ը կատարենք, հա։ Այդ in the random initializer-ը նշանակում է գնա այս w variable-ի մեջ, w գագաթի մեջ մի հատ թիվ խցկի, էլի։ Իսկ այդ թիվ խցկելու գործողությունը անում է էլի session-ը, հա։ Իսկ մենք երբ մենք ինչ-որ մի հատ variable portment initialize անենք, դա էլի անվանում է session-ի օգնությամբ։ Հիմա place-ը մասին խոսանք։ Լավ, եկեք մենք portent-ը իրար հետ մի երկու բան գրենք, որ մենք ինչ-որ մի հատ from միջակայքից է random այդի ոնց որ ոնց ուզենք, հա, ոնց ուզենք ինքը տենց կընտրի, իր default-ը ինչը որ կա, մենք մյուս դասին դա անցնելու ենք, հա, թե default-ը ինչա ուղի է այդ։ Լավ, հիմա փորձենք այդ։ Դերը constant-ա, չէ՞։ Data-ն input-ը կան, մենք constant-ա, չէ՞, որպես input անում։ Data-ն, հա, ինքը constant-ա որպես գալիս, բայց իրան մատ ուրիշ բան ենք, էլի, հա, placeholder ենք իրան համարելու, կհասկանանք, հեսա ինչա placeholder-ը ու խենք տենց համարելու։ Ահա, դեռ նա ստեղ։ Տեսնում եք էկրանը ժողովուրդ։ Ցանկացնենք մտնենք ստեղ։ Այսինքն հիմա այս TensorFlow-ն import արեցի ու ինքը 1.15 version-ի TensorFlow-ը, հա։
Հիմա ասենք ես ասում եմ, օրինակ, ան թող լինի հավասար եւ կոնստանտ, ասենք 1. Ասում ան TensorFlow-ը կոնստանտ թե import արեցի TensorFlow, հա import TensorFlow-ը, եւ ասում ան հավասար եւ կոնստանտ 1. Հիմա ես որ ան հավասար եւ կոնստանտ 1, հիմա որ այստեղ ան տպեմ, ինձ ի՞նչ հա տալու, ասեք։ Տեսակը։ Տեսակը երևի ի՞նչ է։ Օրինակ որ ես տպեմ ինքը ասելու է ան 1-ը։ Ասելու ան ինչ-որ բան է, ինչը Rainman ան Tezer-ը, որը 1 ունի։ Այս հիմա ինքն ասել է, որ այ մեջ 1 է գրված։ Ասելու ան Tezer-ը, որ այ մեջ 1 է գրված։ Այսինքն տենանք։ Հիմա ինչ ասում, ասենք ասում է ինքը TF Tezer-ը, հա, ասում է ինքը։ Իր անունը, ասենք constant 0-ի է ինչ-որ, constant է իր անունը։ Իր shape-ը փակագծեր, հա, փակագծերը նշանակում է իրական թիվ, էլի։ Ու ասում է data type-ը int 32-ը։ Դե ինքը չի ասում, որ իր արժեքը 1-ը։ Իսկ ասում է an s-ի է, որտեղ էս an, որ ես ցածեցի, ինքը գրաֆիկ հագաթա։ Session-ով է պետք է անստանալ։ Հա, an պետք է session-ով ստանանք։ Հիմա ցեք ինքը ստեղ գրաֆիկ հագաթ զուտ ցածեց, էլի, ասում է an, ես էս գրաֆիկ հագաթն եմ, իրամ ինքը ինչ-որ tensor-ը, հա։ Որի աունը էս, ինչա աունը տարակ ընդեղ նեյմը փոխեք զերուզած աունը լինի, ասում ենք իրական թիվը դա data type-ն ինչ 32-ը, շո։ Հիմա ասենք, որ ասեմ, ասենք բեն հավասարատ եւ կոնստանտ 2, հա, 2 ու ասեմ ցնել հավասարատ ուզում եմ գումարեմ, հա, TF add-ն եմ անում բեն։ Հիմա ցեն որ տպեմ, ասենք էլի ասենք բանն է ասելու, հա, ասելու է էլի նույն բանը։ Հիմա ես ասքան ես ինչ սարքեցի, սարքեցի գրաֆ սարքեցի, չա, ասի անում բեն դրեցի։ Եկա կոնստանտ ու ասացի մա դրանք ուզում գումարեմ, հատը օպերեշն սարքեցի։ Հիմա եթե ես վերցնեմ, ես գործողություն էլա tensor, թե չէ։ Չէ, գործողություն tensor չէ, գործողությունը գործողություն է։ Tensor-ները գործողությունից դուրս եկող կամ գործողությունից հետ եկողներն են, էլի։ Հիմա ասեմ, ես session եմ ուզում բացեմ։ Ասեմ, ես TS get session։ Մա session-ը բացեց, ես մենք մարտուն եմ կանչում։ Հիմա տեսեք, իմ մոտ կոդ բան GPU չկա այս կոմպիս վրա, դրա համար ինքը ընտրсав CPU-ի վրա, էլի փորձում բանանի։ Հիմա ինքը ստեղ ինչա, session բացեցի, հիմա էսի արդեն ոնց որ գործիքն է, հայ մարտնա կոպիտ, ասած որ գնալու է գործողությունները անի։ Հիմա ես ասում session, ասում run արա, ասենք a։ Session run a նշանակում է այս a-ի պատասխանը ուզում եմ իմանամ ինչա։ Սխան ինքին ասում 1։ Դա ասում է գրաֆիկ հագաթի մեջ 1-ն է թաքնված։ Հիմա հա, ինքը այդտեղ a+b գործողությունը արեց, թե չէ։ Կամ a+b գործողություն չի արվել, չէ՞, որտեվ a-ի պատասխանը ես որպես իմանամ, ինձ a+b գործողությունը պետք չի անել։ Չնայած ինքը այդ գրաֆի մեջ կա այս բանը։ Հիմա որ ես ասեմ, ասենք session run c, հա, ակին ծածկվա 3, որ պատասխանը 3-ն է։ Հիմա tensor-ը 2-ում ընդհանրապես, երբ որ դու գրեք ant եւ constant 1, հա, ու ant տպեք, ինքը վերջում ինքը ասել է, որ ինքը իր արժեքը 1-ը։ Ինքը բայ դիֆոլտը հաշվարկը արդեն անում։ Լավ, հիմա հասկանանք մա placeholder գաղափարը որն է։ TensorFlow-ի այս placeholder-ը որ ասվում է, հա, TensorFlow 1-ում։ Ուրեմն այս placeholder-ը ասված է, ասենք, ահա, ինչ եմ ուզում, հա, ուզում եմ sense մի բան, հա, իմ sense-ը է, հա, հա, ենթադրենք։ Ասենք մտել ասենք layer-ների մեջ եւ այլն, ասենք վերջում այդ թիվը տալի, ասում եմ 1-ը թե 0-ը։ Չորտենս մի բան անում։ Սենիքս մտնում է այս layer-ների մեջ, ահա, իմ աստեղ ինչ-ինչ է, ինչ որ neuron-ն լավ է, եկեք էսի ջնջեմ, հա, այդ մի layer-ը ընդհանրենք։ Մի layer-ը այդտեղ տալիս է 1 կամ 0, այսինքն էսիքս ասում ա wx plus p, հա, ինչ որ f-ի մեջ ա դնում, ու չորտենս մի բան ա, ինքը ասում, պատասխան այն տալիս։ Հիմա ես training-ի ընթացքում ինչ եմ ուզելու անեմ, ես ուզելու եմ անընդհատ տարբեր x տամ, չէ՞։ Ես անընդհատ տարբեր x-եր եմ փորձելու տամ իմ training-ի։ Այսինքն այդ variable-ը որ կա, հա, այսինքն graph-ը ոնց է արվում, graph-ը հենց է, չէ՞։ Այս x-ն է, հա, այս x-ն է, ստեղ ասենք w-ն է, ստեղ b-ն է, b-ն է, հետո ինչա կատարվելու, կատարվելու է հետեւյալը, այս ստեղ գնում է մտնում է բազան պատկացի մեջ, ստեղ է գնում է մտնում են գումարացի մեջ, հա, ստեղ է ելնում է wx + b-ն, ասես մտնում է չորտենց սիրանքյուն գրեմ, չգիտեմ, f-ի մեջ է մտնում, ու ստեղ է պատասխանը դուրս է գալիս։ Հիմա ես ինչ եմ ուզում, ստեղ էս ամեն անգամ մի հատ x եմ, հա, ուզում ստեղ տամ, ու ստեղ էս գործողությունը կատարվի։ Հիմա այն բանին, որ դուք ամեն անգամ ինչ-որ թազա բան եք ֆիդ անելու, հա, թազա ինչ-որ ստեղ էս ինչ-որ մած ասում եմ, ես մի նկարած ստեղ գալիս,
կամ այս առաջին նկարասականը բաժն է, հա, ուզում եք փոխանցեք, ասում եք առաջի 100 նկարն եմ մտցնում, հետո երկրորդ 100 նկարն եմ մտցնում, հետո երրորդ 100-ը եւ այլն եւ այլն։ Ասենք տենց ենք ուզում անենք։ Սկսես X-ին անընդհատ այդ X-ի արժեքի տեղը ուրիշ բան եմ մտցնելու ստեղ։ Այսինքն ստեղ արդեն այդ shape-ն ենք, հա, մենք տալիս իրան։ Հա, ստեղ մենք ասենք shape-ը fix-ելու ենք, հա, օրինակ չգիտեմ, ես ուզում եմ լինի, ուզում եմ ասենք fan անեմ 100 բաժով, հա, նկարների չափը լինելու է, ասենք բան, ասենք 1000-ը 1000-ի վրա նկարներ եմ տալու, օրինակ sense shape-ը fix-ելու եք, մենակ shape-ը, այդ shape-ի բաներ եք ստեղ տալու։ Իսկ հիա պետք shape-ը fix-ել, ինչ կասեք։ Դե որ տենը էլի, այսինքն հնարավոր է, հնարավոր չի։ Այսինքն այդ բացի բազմացումը, որ ինքը կառավարի, հա, այդ բացի բազմացումը ինչա կատարվում։ Լավ։ Հիմա, եկեք հա բանանենք, հա, հարցնենք, ուրեմն sense բաներ են, որ դուք անթա zero fit-ը կանելու։ Իրանց հարմարա գրել որպես placeholder, հա, իրանք ոչ placeholder են կոչվում, որ ասենք եկեք մա բանով գրենք, հա, ուղղակի կոդի մեջ, հա, որ հասկանանք։ Այսինքն դուք հա իրա մեջ մա թազա բան եք ուծնելու, էլի, հետո գրաֆի հաշվակա անեք հետա։ Այսինքն հիմի այն variable-ը այն առնելու, որ train առնելու, իսկ էսի նրանից տարբերվելու անելու, որ կարանք փոփոխենք, այսինքն հա, ինքնելա variable, բայց ինքը constant է փոփոխվում, էլ ինքը trainable չի, էլի, այդտենք։ Հիմա նայեք, ասենք x-ը ասեմ սովորական բան, հա, ասենք ինչ անեմ, օրինակ թող TF constant, ասենք եկեք լավ, եկեք մենք բան անենք, մոտ նամպա import անենք, ասենք ասեմ թող իմ an լինի հավասար TF constant, լավ, եկեք մենք բանել ասեմ, ժողովուրդ, հիմա ոչ թե a plus b գրեմ, ինչ անելու բերեի անվել սահմանով դիմն ասելու քշելու այստեղ 1000 օբյեկտ ինչ որ տես թեզրը նման չի դա չէք որ a + b մանում են նրանը էս է հա էդեր սա ոնի ինչ որ էդ մեկ դրեց ու TF sensor-ը էս եղավ հիմա ոնց եղավ որ էս պլյուսը ինքը TF էդ հասկացավ էլի overload-ը արածել է այսինքն Python-ը բանը polymorphism-ական հատկություններից է հա ինքը լավ Հիմա ասենք numpy import տարեցի, ասեմ an թող լինի հավասար TF constant, հա, ասենք what գրեմ, էլի TF constant, թող լինի n-ը։ Իսկ դա գրաֆի մեջ մտա՞վ։ Իսկ գրաֆի մեջ մտա՞վ, հա, դեռ պատ առանձին մտի դամը գագաթա էլի այս բանին։ Նորմալ ասենք չգիտեմ, ինչ shape-ի ենք ուզում բանանենք, ասենք 10-ը 20-ի վրա ինչ որ մի հատ բան եղավ an այս բանին։ Ասենք an ասում ենք որ constant է, shape-ը 2-ա, հա, shape-ը խի 2-ս։ Իսկ նա ասում է shape 2 matrix-ը, shape ոչ մի բան relative-ը, shape-ը տենց չի, տենց չի, տենց չի։ Եկ հասկանանք, ստեղ եկավ sense։ Եթե ես առանձին տպեմ, ահա։ Առանձին տպեմ, հա ինքը, հա, այստեղ երևի 10 միջինն է, 10 միջին բանովը հասկանում, random normal էլի, այստեղ random եկեք գրենք, իմ կարծիքով normal կլինի։ Ահա։ Ատեսեք, հիմա անտպեցի, հա, անտպեցի, մտցեք ինքը shape-ը 10-20-ը, հա, 10-20 չափի float 64-ը ինքը default-ով բահել։ Ինքն shape-ը 10-20 չափի, հիմա բենել, հա, ասենք ուզում եմ բեն ինչ եմ անելու, ասենք կեքի ոնց գրենք, ասենք գրեմ 10, հա, իրանել։ Ուզում random normal, ասենք ինքը ասենք 10 բանով լինի։ B-ի չափն էլ ինքը 10-ը, հա, այսինքն 10-ը թիվ է բեն։ Լավ, մա բենել 10-ը թիվ եղավ, հիմա ուզում եմ այդ x-ը սահմանեմ, x-ը ասում ուզում եմ TF placeholder լինի, հիմա ասենք իրա shape-ը ուզում եմ տամ, shape-ը ինչ պետք է գրեմ, սրա, որ կարողանամ ասենք a անգամ x + b անեմ։ 20, ոչի բան, անգամ x, հա, 20 ինչ-որ բան։ Սենք, հիմա type-ն է լա ուզում, ու ասենք d type-ն է, էլի վերցնենք, բան float 64 տանք, հա, ոնց որ ընդեղ է եղել։ 21, հա։ 64, ահա։ Լավ, հիմա ես ինչ եմ ուզելու անեմ։ Ես ուզում եմ անեմ այս գործողությունը, հա, ասենք c թող լինի հավասար, ասենք ax + b։ Հիմա ինչ եղավ, որ անգամից հա սխալ տվեց, որովհետև անգամը չգրեցի, ահա։ Հիմա դնակ ինձ սխալա տալիս։ Ահա, հիմա ես կարա կասեք ինձ սխալա էսի։ Վերջի տողը կարդացեք։ Այնի, ոնց որ 10-ն է պետք սարքենք 11-ի, հա։ Ահա, այսինքն որ դե աշխալա տվել մա դա տեսա որ տողի վրա։ Ոնց որ դ
dimension-ի problem-ը տալ էլի, ընդե երկու չափանի է հասկանում, ընդե մի չափանի է հասկանում այդտեղ։ Բայց այդի վրա է հասխալը տվել, հիմա եկեք մոտ սպիչալ վաստնում գնենք, հա։ Հիմա նայենք, մոտ եկեք անուր էր, ան ասեմ 10-20 չափի եմ ուզում, հա։ Եկեք բեն, հա, եկեք x-ը գրենք առանցին, x-ը գրենք ասենք 21 չափի եմ ուզում, հա, որ վերցնի 21-ով բազան պատկի, հա։ D-type-ը չդրեցինք էլի, ուրեր D-type-ը գրած տարբերակը, այսա, 21, հիմա ունենք A-ն, ունենք X-ը 21 չապի, հիմա ես բեն ինչ չապի պետք է սահմանեմ, այդ էլ ասեք? 11-ի, 11-ը, 11-ի վրա սահմանեցինք, հա, բեն, հիմա ես գնում եմ, էլ ես գործողությունը անեմ, մենք էլի սխալ տալի։ Հան ժողովի ինչպես սխալ գրում ենք էտի նույն։ Ահա, այսքան էս այդ ասքանը որ գրում ենք էտի ի՞նչ է անում։ Մուլտիպլիկացիան է։ Էտի բանը point wise բանն է, էլի բանը։ Ահա, ամեն ինչ։ Ահա, չէ, էտի այսքան բանն է, հա, ինքը ոնց որ փորձում է այդ ինչը որ կա point wise բազան պատկի, հա, այսքան հատիկ-հատիկ բազան պատկի, ուղի չի կարող հատիկ-հատիկ բազան պատկի։ Պետք է 10-20 լիներ է որ բազան պատկի։ Ինչ։ Հա, այսքան էստեղ ինչ պետք է գրեմ։ Այսքան էս անգամ x + p-ն, եկեք ուղղակի sense գրեմ, հա։ Գրեմ tf get matmul, հա, դա բանի tensorflow-ի բազան պատկերն է, հա, ax + p։ Նայեմ, ասեք ցան ինքը հաշվեց։ Հիմա որ ես ցան, ըհը, այդ default բազա պատկումը այդ ոնց որ point wise ամենակ, հա։ Հա, այսքան ինքը այդ աշխանիշը overload դարած որպես բան, հա, point wise բազան պատկում։ Okay։ Հիմա ես ես C-ի չապը, որ պրինտ անեմ, հիմա C-ն, որ պրինտ անեմ, նախ ինչ առնելու եք, ասեք? 11-ի ասել է, որ ինքը ադ։ Հիմա ինքը ասում ենք է, ինչ-որ AdSense բան է, վերջի գործողությունը գումարումն է աղել, դրաման ինքը առնում դիվոլտով AdSense դրել, ու ասում է, թե 11-ի է, հա։ Լավ, հիմա որ AdSense գրեմ, ասում session-ը դեռ բացած կա, արդեն ասում session run C անեմ, մենք ինչ ա տալու։ Ինչ նա հաշվելու։ Արժեքն է էլի տալու, այդ մատրիցան է տալ 11-ի։ Ուրիշ գրաֆիկներ։ Ինչը գիտենք, ինքը պետք է x-ը հարցնի։ Այսինքն x-ը չունի, չգիտենք ինչ է, այսինքն որ ես աշխատած եմ ինչ ա լինելու։ Error է գցելու։ Այո, x-ը ունենք։ Ահա։ Իսկ ես աշխատած եմ ինքը error գցեց, հա։ Իսկ ես ասում եմ այս նախադասն ինչ ա ասում։ Feed data please place order placeholder։ Placeholder-ը որ ունենք, հա, այդ x-ը որ սարքենք place, ասում եմ իրան ինքը բանտուր հատ քիֆտու, այսքան session-ը որ կանչել ենք, session-ը պետք է գործողությունները կարանա անի։ Բայց որ մենք այդ x-ին քիֆ չենք տվել, մենք չենք կարող այդ գործողությունները անենք։ Լավ, հիմա ասենք ես ոնց տամ այդ թիվը։ Հիմա նայեք, sense-ը, այսքան session run հասկացողությունը միած sense բան ունի։ Feed dict parameter ունի։ Ինձ ես տալիս եմ dictionary, հա, dictionary-ի թե ինչին ինչ եմ ուզում feed անեմ։ Հիմա այդտեղ ոնց որ sense-ը, այլ dictionary key-երը դրանք placeholder-ներն են, value-ները, թե ինչ արժեք ես ուզում մտցնի, էլի այնտեղ։ Հիմա ասենք ես մի հատիկ placeholder ունեմ, մի հատ ունեմ x, ասենք ասեմ x-ի մեջ ինչ եմ ուզում մտցնեմ, այսինքն ուզում ասենք sense np ուզում once մտցնեմ, հա, օրինակ։ Once ասենք 21 shape-ի։ Ասենք sense-ի դա։ Մտա ասենք վերջում ասենք всё, արդյունքը տվեց։ Իսկ ուզենք մի դոպը, հիմա նա, հիմա նա էս C-ին, հա, էս C-ն որ դրեցինք ստեղ, էս C-ն որ էս բանը որ արած էր, հա, TF մապում AX + B։ Հիմա ստեղ ի՞նչ արածենք, էս X-ը քան որ չունենք, ինքը չի կարող հաշվի, հա։ Հիմա մենք վերցրեցինք X-ը էս մտցրեցինք MP1 21։ Հիմա մա հարց որ էս ենք ասենք մտցնեմ ստեղ 22, ի՞նչ ա կատարվելու։ Էլի error, հա, dimension-ները ինչ որ։ Հա, սխալ ա դալ ժողովուրդ, թե՞ չէ։ Բանը, ես placeholder ես x-ը որ սարքել եմ, ստեղ գրում եմ նան։ Ստեղ գրում եմ նան ուղակի։ Այսինքն ասում եմ, միակտը ես չգիտեմ ինչ եմ փոխանցելու։ Դու գրաֆը կառուցի, բայց ես չգիտեմ ինչ եմ փոխանցելու իրան, էլի։ Հիմա ես անում եմ այդ AX + B-ն, հա,
Ես էլ ասի, հիմա խինքը կարողացա բայց հաշվարկը անի, ինձ ասեք, եթե ես shape-ը նան եմ տվել։ Խինքը անի հաշվարկով։ Որտե՞վ։ Քանակներ կարևոր 20-ը։ Ահա, կարևորը այդ 20-ներ, չէ՞ կարևորը, որպես STF մատմունը կարողանանք անենք։ Կարևորը այդ 20-ներ։ Ահա, դրա համար ինքը կարողացավ այդ STF մատմունը անի։ Հիմա ես այ հիմա որ կանչեմ այդ session run-ը։ Ինչ է կատարվելու։ Բայց իրա B-ի չափի հետ չի բռնել, ոնց այնքան դան։ Հա, որ չէ բռնելու։ Եթե եթե երկուս լինի օրինակ, 22 չի լինում 10-ը 2-ի վրա, պետք է գումարի 11-ի վրա։ Բայց ո՞նց հաշվեց։ Շուտ broadcasting երեք արել։ Շուտ, եթե դուք վեկտորին նամփայով, վեկտորին թիվ եք գումարում, ի՞նչ է կատարվում։ Սահին գումարում, ահա, դե broadcast։ Սահին գումարում, չէ՞։ Այսինքն դուք եթե վեկտորին վերցնեք, թիվ եք գումարում։ Ալամեն գումարեց ուրեմն։ Ահա, այսինքն այդ ինքը ի՞նչ է, այդտեղ վերցրեց բազմապատկեց այդ WX-ը իրար, հա։ Ինչը որ ստացավ, դա ամենսյանը գումարեց ուղղակի B։ Այսինքն Python-ում էլի կա, հա, որ դուք ասենք եթե վեկտորին գումարում եք մի հատ թիվ, ինքը թիվը վերցնում սաղին գումարում է, եթե մատրիցին գումարում եք մի հատ սյուն, վերցնում է սյունը սաղ սյուներին գումարում է։ Ահա, լավ, հիմա ես ասենք որ անեմ session run, ասենք անեմ session.run b, ինչ կունենամ։ B-ը էլի error-ը ինձ թվում է, որտեղ պետք է էլի նշենք իրանու։ Չէ, հաճա b-ն constant էլ չէ՞ մեր մոտ։ Ահա, այսինքն բեն մեր մոտ x-ի հետ ընդհանրապես կապ չունի, հա, դրա համար ինքը մի հատ ուղղակի վեկտորը հետ տալու։ Այսինքն ինքը հիմա ասեք, որ session run b-ը ասենք, այնտեղ մենակ b-ն վերադարձեց, հա, այնտեղ ուրիշ գործողություն չարեց ընդհանրապես, էլի։ Լավ, այսինքն հասկացանք, չէ՞, df placeholder գաղափարը որն է։ Df placeholder գաղափարը դա այն է, որ իր մեջ, հա, ինչ որ տենց հա ուզում ենք ինչ-որ բան ֆիդանենք, արդյունքը ստանանք, ֆիդանենք, արդյունքը ստանանք, այնտեղ այդ բան, դա կոչվում է placeholder, հա, ինչ որ ինչի մեջ որ feed է կանոն։ Եվ բանը ասեմ, ես կան գրենք բան x-ի shape-ը 20 նան նան։ 20 նան նան։ Հա կարան գրենք, ի՞նչ են կարա գրենք։ Կարան գրենք 20 նան նան։ Երեք չափանի ինչ որ բան անենք։ Ինչո՞ւ երեք չափանի մի բան կտա ինքը, եթե երեք չափանի feed-ն էս, հա երեք չափանի մի բան կտա, էլի, ոնց որ այդ վերջին նանի չափ մատրիցը կբազմ պատկի իրար, էլի, եւ վերջին ինչքան որ տաս։ Շուկաս փոքրս։ Հա կնել։ Հասա։ Հա, ուզում եմ ասենք, եթե ինչն է խանգարում, ասենք drift shape-ը բավական սաղ նանով տանք, ինչ որ error։ Հիմա ով կպատասխանի այդ հարցին, խի սաղ նան չենք կարող տանք։ Ինքը չի կարենա բանը կազմի, էլի, այդ գրաֆը։ Դու մենակ կարած այն նրանք նան տաս, որոնք դե ոչ մի դեր չեն խաղում, էլի, թե դրա արժեքը ինչ կլինի։ Հա, օքեյ։ Այսքան մենք այնտեղ w-ով բազմ պատկելու ենք, չէ՞, w-ով բազմ պատկելու դեպքում ինքը պետք է բան անի, հա, կամ կոնկրետ ստեղ, հիմա կոնկրետ ստեղ որ գրենք ուղակի նաներով, ինքը այդ գրաֆը կարողնա կազմել, այսօր չի կարող աշխատածնի բաբշե, էլի։ Բայց կոնկրետ ներնեմ ցանցի դեպքում որ աշխատենք, բաբշե ինքը գրաֆը չի կարողնա սարքի, էլի, դիտի կտենակ։ Լավ, բան հարցնեմ, էլի, որ ասենք այդ x-ի shape-ը տան 20 նան նան, բայց բանում ոնց որ արժեք տալուց նենց տանք, որ լի ասենք 20 ու ինչ որ ասենք 1, այն երրորդը չտան։ Չէ, չի աշխատի ինքը, չի աշխատի, չէ, պետք է պարտադրի 21-10, էլի, այնպես մի բան անես, որ աշխատի։ Լավ, այսքան է պրեսոզները հասկացանք, հա, ինքը այդ բաներն է, որ այդ session-ը, հենց session-ը բացի կուզում եք ինչ-որ բան run անեք, այդ session-ի փոխանցումը այդ placeholder-ի այդ արժեքները, հա։ Ну, այս operation-ներն են, ինչ-որ function-ներ են tensor-ների վրա, հա, այսինքն tensor-ների գումարում, բազմապատկվում մոտ ֆունկցիա դրած, չգիտեմ, եւ այլն, եւ այլն։ Այս մասից հարց կա, ժողովրդես, որ գրեցինք։ Ոտ մենակ այդ անվան հետ էր, որտեղ ասենք add 3 0 այդ թիվի ինչ-որ բան, ասում եք, թե վերջակետ 0-ն ինչ-որ մի բան ասում եք, հիմա չխոհանանք։ Այդ վերջակետ 0-ն ոնց որ ասում է այս, էլի, եթե դու եթե այդ կոնկրետ ասենք ոնց է, ինչ-որ մի հատ բան, որ output-ը տալի, կարող է երկու հատ թիվ, չէ՞, output-ը տա։ Երկու հատ ցույց, վերջակետ 0-ն առաջինն է, վերջակետ 1-ը երկրորդն է, էլի, ինչ-որ այդ երկու հատ tensor, կարող է այդ մի հատ գրաֆիկ գագաթը, քեզ երկու հատ tensor output տա, էլի։ Դու ուզում ես առաջի tensor-ը դի վերջակետ 0-ն, ուզում ես երկրորդ tensor-ը դի վերջակետ 1-ն, էլի։ Okay. Դրա մեջ չխորանանք, էլի, եւ ոնց որ ստեղ պետք չի դես։ Հա, ուրեմն ես էլ բանն է, հա, այդ ոնց որ ես մի քանի անգամ արդեն գծեցինք, հա։ Հիմա ստեղ որնա variable, որնա placeholder, որն ինչ։ W-ն ու B-ը բաներ են, չէ՞, ասենք variable-ներն են։ Placeholder-ն էլա variable, հա, placeholder-ը հասածելի փոփոխական է, էլի, ուղղակի ինքը constant փոփոխական է, էլի։ Հիմա ես ասում եմ բաներն է, որ ոնց որ ես Եա հետ արդեն գրեցինք սրանք, հա, որ այդ session-ը բացում ենք եւ այլն, այդ որ միտեղ մեկը տպում, միտեղ չի տպում, հա։ Եսի կարաք դու նայեք։ Հա, ուրեմն այս բաներում բացի session-ից, հա, նաեւ eval հասկացողություն կա։
Es eval-ը նույն session-նա, session հասկացողությունը, հա, es a-ket eval-ը համարժեքա, բան, session-ket-run i. Բայց ուղղակի ոնց որ ի տարբերություն բանի, հա, ի տարբերություն es ket eval-ի, այդ session run-ի ժամանակ դուք կարող եք list տաք, հա, իրան։ Ասենք տանք session run list-ի մեջ abc, ինքը անել բնել ցնել հետ կտաք, էլի։ Իսկ eval-ի դեպքում պետք է գրեք a-ket eval, b-ket eval, c-ket eval, էլի։ Ես ինձ խոսացինք, հա, որ եթե ինչ-որ մարդ բանի execute ենք ուզում անենք, ինչ-որ operation, ինքը մենակ subgraph-ն է, էլի, հաշվարկանում, այսինքն մենակ subgraph-ն է օգտագործում, որպեսզի այդ բանը հետ տա։ Իսկ ինքը չի վերցնում, ամեն ինչ ինչ-կա չկա աշխատացնում, մենակ ինքը աշխատացնում է այդ ձեր graph-ի n mass-ը, ինչը որ պետք է ձեր արդյունքը ստանալու համար։ Մի հատ հարցնամ, էլի։ Հա։ Եթե մենք գրենք, ասենք, C-ն A + B-ը ու session run ենք արել C-ն։ Մի եթե մենք B-ն տպենք, ինքը B-ի արդյունք կտպի, չէ՞։ Եթե դուք session run եք անում C-ն, այնտեղ գրեք print B-ի արդյունքը չի տպի ինքը։ Բայց ինքը C-ն հաշվելուց այդ B-ն հաշվում է, չէ՞։ Հա, բայց ինքը մենակ իր հիշողության մեջ պահում է այն, ինչ որ դու ուզել ես ինքը պահի։ Դու C-ն ես ուզել։ Հա, լավ։ Դու կարաս գրես այնտեղ session run list-ի մեջ 10 C ու B, ինքը երկուսն էլ հետ տաք ես։ Բայց դու ինչ ուզում ես, ինքը maximal minimal գործողությունները է, էլի անում։ Դու ինչ ուզում ես, ինքը քեզ հետ է հետ տալիս։ Եթե մի անգամ session run-ը ստալիս, ինքը այդ հիշողության մեջ պահում է, թե այդ պահին տալիս է, էլի մոռանում։ Այդ պահին տալիս է, եթե դու ուզում ես պահի, ուզում պետքա վերագրես, էլի արդեն։ Լավ։ Հիմա ոնց է training code-ի, ասենք ձեր, ասենք բանի, հա, TensorFlow Make-ի training code-ի structure-ը ոնց պետքա լինի։ Եկեք հասկանանք։ Հիմա ասենք քանի հատ placeholder պետքա ունենաք, հա, այդ մինիմալ, ասենք, չգիտեմ, ինչ որ ուզում ենք նկարների այդ շուն ու կատուն detect անենք, հա։ Քանի հատ placeholder դուք պետք է ունենաք։ Իհարկե մեր դեպքում x, x-ը։ Մենակ x-ը, հա, թե ուրիշ բան էլ։ Ուր մենակ x-ը։ The label-ները մեզ պետք չի ճիշտ։ Հա, մեկ է label-ները։ Բայց label-ները constant կան, թե հալավ չեն ինքն բան։ Չէ, չէ, placeholder-ը։ Այսքան դուք ստեղ ի՞նչ եք անում։ Ստեղ տալիս եք բան, հա, ասենք byte size-ով, հա։ Դալիս եք, ասենք, այդ նան, հա, նան եք տալի, օրինակ այդ բայթ սայզը, որ քանյա դուզեք տակ, էլի, նան, ասենք, նկարի չափերն է, հա, ստեղ գալու, ասենք 28 անգամ 28, օրինակ, 28-ի 4, լավ, ասենք 28 անգամ 28, հենց այդ համնա, հա, ու մեկ է սրա լեյբլները պետք ունենակ, լինի ուղակի նան, հա, նան ստեղ ստորակ է, այսինքն, ստեղ 1-ա, 0-ա, թե 2-ա, թե ինչ է, էլի, եթե այդպես 0-1 եք լեյբլ արել, այսինքն դուք պետք է այս ամեն ինչը տակ և x-ը և y-ը ու ամեն անգամ ամեն batch դեպքում և x-ը և y-ը փոխվում են։ Հիմա այս x-ը մեկ կգնա մտնի, ասենք, ձեր neuron-ային ցանցի բլոկի մեջ, հա, այստեղ neuron-ային ցանցը կառուցելու եք, հա, ասենք, չգիտեմ, իր հետ layer եք դնելու, թե ինչ եք դնելու, այդ պիտի կառուցելու եք։ Հետո էսի որ կառուցեցիք։ Հետո ստեղից հետո ի՞նչ պետք է անեն neuron-ային ցանցից հետո։ Neuron-ային ցանցի output-ը որտեղ պետք է մտնի։ Հանի մետը դրանից ու կառոքսի բաց։ Ո՞ ի՞նչ կառոքսի բացացնենք։ Հետո y-ի հետ loss հաշվենք։ Loss, չէ, մենք հարակուսիա ինչ է, դա ոնց որ բան, հա, ասենք loss, այսինքն իսկ սրա մեջ ինչ-որ ուրիշ բան է պետք է մտնի։ Y-ը դե։ Ես էլ գալիս եմ մտնի, չէ, ահա, լավ էս էլ եկավ, հետո ինչ պետք է լինի։ Հետո սրա վրա մենք դնելու ենք բան, չէ, ասեն հարցնա, որ այդ optimization-ը հարցնա, չէ՞ գալի։ Սրա վրա պետք է աշխատի այդ optimizer-ը։ Այս optimizer-ը մի հատ տող է, հա, այսինքն դուք ասենք վերցնում եք TensorFlow-ում, հա, ասենք կանչում եք TF, TF-ի ընդ Adam optimizer-ը կանչելու, TF.train ոնց որ կետ Adam optimizer-ը կանչելու, ու ընդեղ իրան փոխանցել եք loss-ը, ու ընդեղ ասում եք սկսի minimize անել։ Այսինքն դուք նենց չի, որ ինչ-որ տենց optimizer-ը implement, gradient descent-ը implement անելու կամ back propagation, հա։ Ինքը մի հատ տողով, հա, այդ ամեն ինչը ձեր տեղը անելու է, մի հատիկ տողով։ Լավ, փոխանցեք էսի optimizer-ին, որ փոխանցում ենք optimizer-ին, հետո մենք որ գրաֆիկ գագաթը պետք է session run անենք training-ի ժամանակ։ Ինչի՞ համար։ Loss-ի։ Չէ, ուզում ենք սկսենք train անել, հա, այսինքն ես ուզում եմ ինքը սկսի train անել։ Optimizer-ը։ Ահա, իսկ ես պետք է գրեմ է session run, հա, այդ optimizer-ը, հետո ստեղ ինչ պետք է անեմ։ Կտամ ասեմ feed dict, չէ՞։ Feed dict-ից մեջ x-ն y-ը։ Ահա, իսկ ես պետք է գրեմ էսի հավասարը, այդ netstatic-ին ենք իր արժեքը, հա։ Սպես ցավի գրեքին էլի իրա արժեքը։ Ու ես ասենք ինչ-որ for image, հա, for image, ես x, y-ն էլ for frac, հա, ու սա հերթով տեղալ։ Ես մի հատ էպոխ գնալու չէ՞։ Հա, ես մի հատ էպոխ դա, ես մի հատ էլ for գրեք, եթե արդեն էպոխներով կլինի, դեռ մի հատ shuffle գրեք, ոչ շուտ էլ։
Es optimizer-ը մեզ վերադարձում է վերջնական այդ loss-ը, չէ՞, որ training-ը։ Չէ, optimizer-ը դες չի վերադարձում loss-ը, optimizer-ը այդ գործողությունն է անում, այսինքն minimize-ի գործողությունն է անում։ Դուք ուզում եք գագաթը, ուզում եք loss-ը վերադարձնեք, սա գրում եք session-ն optimizer ստորակետ loss, էլի, այստեղ։ Ուստեղից վերցնում եք նախ optimizer-ը ինչ-որ string-ը վերադարձնում, դες հետ accurate չի, այստեղ գրել եք loss-ի արժեքը, հա։ Եթե մենք ուզում ենք session-ին, ասենք, այս գործողությունը արա, էլի չերես այդ session run-ը այդ գործողությունը։ Այո, այո, session run-ը այդ գործողությունը։ Այսինքն ինքը օպտիմայզերը, որ կանչում ենք ինքը ավտոմատ վեյթերը ափդեյթ անում։ Հա, ինքը ավտոմատ սա դերտեղ անում, վեյթերը բակտաբոգեշնը հաշվում է, վեյթերն էլ ափդեյթ անում։ Սա հետ մաթեմատիկային ասոցիաներով բաներով դուք ոչ մի բանի մեջ չեք խորանում էլ։ Որ կոնստանտ դնենք ինչ քնի վեյթերը։ Այսինքն կոնստանտ դնենք դուք ափդեյթ չի անի, ինքն էլ սկոպ ունի, որտեղ մատ մեշոկ ունի դա մեջ, որտեղ լցածա trainable variable-ներ, ինքը նայում է այդտեղ ինչ կա, դրանք է ափդեյթ անում։ Որ կոնստանտ դնենք ափդեյթ չի անի, էլ։ Եկնի քնարա որի type-ն variable, ու սկսում է, չէ, որի type-ն trainable variable, էլի։ Հա, այսինքն որ մենք պրոստը variable ենք սարքում ինքը։ Հա, մենք կարանք learning rate-ը որպես variable ենք սարքելու կամի, որ ասենք զերով կարանք փոխենք, էլի, հետո, բայց ինքը trainable չի լինելու օրինակ։ Լավ, հիմա ինձ ասեք, validation-ի ժամանակ ես ինչը պետք է session run անեմ։ Պետք է տանելու համար թե Ես ուզում ստուգեմ, validation-ը լավ է, լավ չէ, որ validation-ը դատերը ուզում ինչ-որ բան ստուգեմ։ Ես էս էս հա, ասավ, հա։ Loss-ն եք ուզում հաշվենք, թե predict եք ուզում անենք։ Ոնց որ եթե loss-ը ուզում ունենա, loss-ը կանչենք, predict անենք x-ը, x դեր։ Հիմա հարցս էս է, լավ, ցենտը բակեսն validation-ի ժամանակ էսի session-ը անելը ճիշտ է, թե չէ։ Դե որ անենք update անելու մեր բանը։ Ահա, եթե որ անենք ինքը update-ա, չի անելու։ Իսկ եթե ես loss-ը ես վերցնեմ session run-անեմ, հա, ասենք ուզում եմ այդ loss-ը տանամ ինչա validation-ի վրա, պետք է ես session run-անեմ, ու այդ դեպքում ինքը IS subgraph-ն է աշխատացնելու։ Հա, ասենք optimize-ը չի աշխատացնելու, էլի։ Իսկ այնա տալու ինչ որ պետք է, էլի։ Իսկ այստեղ գրելու ենք այդ validation-ի համար արդեն session run, արդեն մենակ ասենք loss-ն եմ ուզելու իրանից, հա, ու feedback-ը եւ այլն, էլի։ Չնայած placeholder-ները ոնց որ այդտեղ նույնն է մնում, հա, ասած ուղղակի այս placeholder-ներին feedback անում դեր validation data-ի բաներին, էլի, այդ data, validation data-ի sample-ները։ Փաստորեն այս neural network-ի մեջ մենք պետք է ինչ-որ սահմանենք, քանի layer-ա լինում։ Հա, այնտեղ է, որ ասենք TF layers բանով որ նայեք, հա, TF layers-ում, ոնց որ այնտեղ ասենք վերցնում եք այս x-ի վրա, ասում եք, ասենք TF layers գաղափար կա, այդ TensorFlow-ի մեջում, հա։ Ասում ենք TF layers-ում ուզում ենք, ասենք TF layers dense ենք ուզում, հա, այսքան հատ unit-ով, այսքան հատ 10 հատ ներուն եմ ուզում ունենալ, ու activation function-ը ուզում լինի այս ինչ։ Այդքանը դնում ենք, հա, մի քանի հատ եթե դնում ենք առաջ, էլի։ Այսինքն սա իր մեջ implement առած է, էլի, այսքան սովորական մի հատ layer դնել, այսքան layer դնելը մի հատ նախադասություն գրելն է, հա, որ ես ուզում եմ դնեմ այս ինչ layer, կամ կարաք վերցնեք բանովանեք, հա, այդ ամեն ինչը ոնց որ հենց zero-ով կազմակերպեք, հա, դուք այդ մատրիցային բազմակունները գրեք wx plus b եւ այլն։ Հիմա այս մատրիցը slide-ին նայենք, հա, հիմա slide-ը ինչ է ասում, ասում է ամենաառաջինը, հա, այդ graph-ը սարքելը, ինչ է ասում, create ենք անում placeholder-ները, ինչ placeholder ունենք։ Հետո բայց variable-ներն ենք create անում, այսինքն neural-ի ցանցի սա variable-ները, հա, այսքան այդ neural-ի ցանցը կառուցում ենք copy-ի ասած։ Հետո loss function-ն ենք define անում, հա, ու optimizer-ն ենք define անում։ Graph հասկացողությունը էսի է։ Հետո ոնց ենք սկսում training session-ը։ Session-ը բացում, հա, ուղղակի։ Բոլոր variable-ները initialize ենք անում, հա, ժողովուրդ մի, որ միտքս վերջացնեմ, մի քիչ էլի շատ կմնանք, էլի։ Այս initialize variable-ը ինչա նշանակում, այն է, որ գնանք, ասենք, սաղ պատահական վերցնենք initialize անենք։ Հա, օրինակ, այդ պատահական, թե ոնց ենք պատահական initialize անելու, հա, ինչ distribution-ից եւ այն, թե դրա մասին ենք մյուս դասի խոսալու ենք։ Բայց այստեղ նաեւ sense bank-ը, ասում եմ, կամ restore from checkpoint։ Ինչ է նշանակում restore from checkpoint։ Նայեք, օրինակ training-ները կարողա պետք է լինում, ասենք նենց չէ՞, այդ նենց ցանցը ձեր training-ը, ասենք տևելու է, չգիտեմ, մի քանի րոպե կամ ինչ, չէ՞լի։ Դա տենց չի։ Ամնաս անկապ, հա, այսինքն ցանցը կարող է դա CPU-ի վրա, հա, մի քանի րոպե տևի, բայց այն normal version-ը ցաներ task ունենակ, բան կարող է ասենք մի քանի ժամեր, հա, կամ օրեր, կամ շաբաթներ տևի։ Այսինքն այս բայ, ասենք իմ training-ը, ասենք այս բայ, որ հիմա դրած է կոմպիս վրա, ինքը ասենք մի շաբաթը գնում է, հա, ու GPU-ն ցիտվել, ամեն ինչը օգտագործում է, հա։ Բայց մի շաբաթը գնում է իմ այդ training-ը։ Հիմա պատկերացրեք, ասենք լույսերը գնաց։ Ինչ որ բայ, հիմա ի՞նչ է անելը, որ լույսերը գնաց։ Ասենք այս եկել մինիմիզացիա, մինիմիզացիա, ասենք այդ լավ տեղի, ասենք այդ բայ, որ ասենք լույսերը գնա,
չէ՞, всё, ասենք պետքա գնես 0-ից սկսես train անել։ Դրա համար ի՞նչ է պետք։ Դրա համար պետքա checkpoint-ներ fix-ել։ Այսինքն, չգիտեմ, ինչ որ քանակի step-ը մեկ, որ ասենք այսքան հատ gradient descent արեցի, դու մի հատ այդ պահի ամալավ, այդ պահի վեյթերը նա save արա իմ կոմպի վրա։ Այդ պահի W-ների այդ լավ վիճակը, որը որ կա, save արա ուղղակի կոմպի վրա։ Կամ ասենք մենակ լույսը դե գնալը չէ, հա, ասենք ուզում եք անջատեք այդ պահին train-ով, նա test անեք։ Դնաք test, ինչ test-ը անում, հա, ոչ թե validate, այլ test, ձեր test-ի վրա աշխատացնեք օրինակ։ Ասենք որ անջատեք ինքը այդ պահի ամալավ վեյթերը, որը որ կա, պահի։ Հետո դնաք test-ը լավը չի, всё, լավ, դնեք նորից շարունակի train։ Այսինքն պետքա դուք հնարավորություն ունենաք մեր checkpoint պահելու, հա, այդ լավ, ասենք այդ word training-ը, որը երկա է, դուք պետք է հնարավորություն ունենաք checkpoint-ները պահելու ու բաց checkpoint-ները պահելու, նաև կարողանաք այդ checkpoint-ներից ձեր training-ը շարունակելու։ Որպես ամեն ինչ TensorFlow-ում հնարավոր է, հա, TensorFlow-ը ամեն TensorFlow-ը ցանկացած framework-ը deep learning-ի հնարավորություն տալիս է, հա, որ դուք checkpoint պահեք ու այդ լավ weight-ը պահեք, հա, այդ լավ weight-ից շարունակեք։ Այսինքն training-ը, այս training-ը ոնց է, graph-ը արծիվը ոնց է սկսում։ Կամ ասենք վերցնում եք 10 session-ը բացում, կամ վերցնում եք ուղղակի բանը, այդ 10 session-ը բացում, կամ վերցնում եք random-ը initialize-անում, կամ ուղղակի լավ weight-ը, որը որ կա, դա ցանկ initialize-անում։